5 փաթեթ եւ 1 ծրագիր, որոնք վերաբերվում են մեր հակաճգնաժամային գործողություններին։ Սկսենք թերևս մեր միջոցառումների համապարփակ ծրագրի քննարկումից։ Քննարկում ենք կորոնավիրուսի հետևանքների հակազման միջոցառումների համապարփակ ծրագիրը հաստատելու մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կորոնավիրուսի տարածման, աշխարհում կորոնավիրուսի տարածման տեմպերը, ձևը եւ ընթացքը ակնհայտ է դարձնում, որ կա նոր իրողություն եւ այդ իրողության պարագայում մենք պետք է որոշակի բևեռացումներ ունենանք մեր անելիքների եւ ռեսուրսների օգտագործման հետ կապված։ Եվ ըստ ծրագրի եւ ըստ մեր քննարկումների ակնհայտ է դառնում, որ բևեռացումը կլինի հետեւյալ ուղություններով. դա սպարման դեֆորմացման պարագայում նաև կա որոշակի լիկվիդայնության անկում համակարգում եւ ենթադրվում է, որ մենք պետք է ունենանք գործողությունների եւ միջոցառումների շարք, որով այդ խնդիրը չեզոքացնենք, որ այսօր դրանցից մի մասը կներկայացվի։ Երկրորդ ուղությունը, որը նույնպես խնդիր է, որի շուրջ մենք պետք է մոբիլիզացնենք մեր ռեսուրսները, դա կորոնավիրուսի հետևանքով աշխատանք կորցրած անձանց խմբերն են, որը պետք է մենք, որոնց մենք պետք է թիրախավորենք եւ օժանդակենք։ Երրորդ ուղությունը դա իհարկե սոցիալապես անապահով եւ խոցելի խմբերի սոցիալական անվտանգության ապահովումն է, եւ մենք պետք է ունենանք միջոցառումներ, որոնք այդ խնդիրը կկարգավորեն։ Մենք ունենք ակնհայտ խնդիր, որը այսօր ամենակարևորագույնն է ամբողջ աշխարհում, դա առողջապահական համակարգի լրազինում եւ վերազինումն է, ստեղ նույնպես մենք պետք է իրականացնենք միջոցառումներ։ Եվ իհարկե ելնելով իրավիճակից, պետական պահուստների, այսինքն դեղորայքային, հումքային, գույքային, սննդի, պաշարների կառավարման արդյունավետ համակարգի ձևավորումը։ Ըստ էության այս ծրագիրը, որ եւ համապատասխանաբար իհարկե մենք պետք է ունենանք նոր ֆինանսական մոդել, չժգրտենք մեր անելիքները, ծախսերը եւ ներգրավելիք միջոցները։ Այս պահին ծրագրի բովանդակությունը սահմանումներ ունի, որոնք վերաբերվում են թվարկված խնդիրներին։ Մենք բաց ենք մնում ծրագիրը քննարկելու համար, թե հանրային տիրույթում, թե մասնագիտական, եւ բաց ենք նաեւ ցանկացած պահի ծրագիրը լրացնելու, լրամշակելու, փոփոխելու, հավելելու աշխատանքներում։ Առաջարկում եմ այս փուլում, այս բովանդակությամբ ծրագիրը հաստատել, հետո մնացած օրակարգային հարցերը ըստ էության միջոցառումների տեսքով բխելու են սուն ծրագրից։ Շնորհակալություն։ Ըստ էության ես ուզում եմ երկու տողով խոսել ծրագրի բովանդակային հիմքում ընկած հայեցակարգի վերաբերյալ։ Մենք ինչ ենք ուզում անենք այս ծրագրով։ Մենք այս ծրագրով ուզում ենք ոչ միայն աջակցել մեր տնտեսության մրցունակ հատվածին եւ աջակցել սոցիալական առաջին հարվածը ստացած եւ հարվածներ ստացած մեր խավերին, այլև շատ կարեւոր է, որ այս փաթեթի խորքային նպատակը մեր տնտեսությանը, հանրությանը, մեր քաղաքացիներին յետ կորոնավիրուսային ժամանակաշրջանում մրցունակ տնտեսություն եւ մրցունակ գործունեություն կառուցելու նախապատրաստելը եւ տրամադրելն է։ Այս օրակարգը ոչ մի պարագայում զարգացման որևէ սցենարի դեպքում մենք չպետք է մոռանանք։ Մեր խնդիրը էլ եմ ասում, մենք այսպես ասած ավանդական գոյատևման դրամբանությունից պետք է
տեղափոխվենք զարգացման, ուժեղացման, մեր երկրի մրցունակության բարձրացման տրամադրություն եւ այս օրակարգը չպետք է կորցնենք նույնիսկ ամենաուրհասական պահերին։ Սա է ամենակարևոր արձանագրումը, որ դրված է այս ծրագրի բովանդակային հիմքում եւ շատ կարեւոր է մեր տրամադրվածությունը, մեր ընդհանուր արձանագրումը, թե մենք հիմա ինչով ենք զբաղված։ Մենք հիմա զբաղված չենք, այսպես ասած, գոյապայքարով։ Մենք հիմա զբաղված ենք ապագա աշխարհում, ետ կորոնավիրուսային աշխարհում, մեր երկրի տեղադիրքը, մեր հանրության մրցունակությունը, մեր հանրային հարաբերությունների մակարդակը եւ մեր յուրաքանչյուր քաղաքացու մրցունակությունը աշխատաշուկայում, ընդհանրապես գործունեության բիզնեսի դաշտում ուժեղացնելու ռազմավարական ծրագիր որդեգրելով։ Եվ այս կարգաբերումը, մեր մտքի այսպիսի կարգաբերումը, կարծում եմ, շատ կարևոր է ճգնաժամը հաղթահարելու գործում, ինչքան էլ հասկանալի է, որ մենք ունենք դժվարություններ եւ դեռ էլի ունենալու ենք դժվարություններ, բայց եկեք արձանագրենք, որ այդպիսի ժամանակներ երբեք չեն եղել եւ երբեք էլ չեն լինելու, որտեղ գոյություն չունենան դժվարություններ։ Ամեն ժամանակ, նույնիսկ ամենաբարենպաստ ժամանակները ունեն իրենց դժվարությունները եւ ամեն ճգնաժամ, նույնիսկ ամենաճգնաժամային իրավիճակը ունեն իրենց հնարավորությունները եւ մենք պետք է կենտրոնանանք հնարավորությունների վրա։ Խնդրեմ հարցեր նախագծի վերաբերյալ համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Գրիգորյան, ոնց հասկանում եմ, այս հայեցակարգը արդեն վերջնականացվի հաջորդ շաբաթ եւ մենք կունենանք ամբողջական ծրագիրը հաջորդ շաբաթ։ Ընդհանրապես մի քանի, այսպես ասած, հարց, որոնք որ կարծում եմ ուղղակի պետք է երևի դուք հաստատեք։ Առաջինը, մենք ենթադրում ենք, որ արդեն կունենանք հստակ չափորոշիչներ հաջորդ շաբաթվա մեր ծրագրում, թե ինչպիսի ընկերություններ կարող են հավաքնել այս ֆինանսական աջակցությանը, թե ոչ, թե դա ամբողջապես թողնելու ենք բանկային համակարգի վրա։ Երկրորդ հարցը վերաբերում է նրան, թե մոտավորապես այս կետից մինչև արդեն տեղաբաշխում ինչքան ժամանակ է անցնելու, որովհետև այս պայմաններում կարծում եմ ժամանակը նույնպես շատ կարևոր կոմպոնենտ է եւ ինչքան կարճ լինի այդ ժամանակը, այդքան ավելի էֆեկտիվ։ Եվ երրորդը կրկին էլի մենք պետք է, ես կարծում եմ, վստահ լինենք, որ սա դառնալու է մի ծրագիր, որը հենց իրական սեկտորի համար է եւ այս գումարները, որոնք որ ուղղվում են, ոչ թե գնում են, այսպես ասած, պորտֆելների որոշակի կոսմետիկ բարելավմանը, այլ հենց առաջին գծում կանգնած եւ խնդրի առաջ կանգնած իրական սեկտորի մեր գործընկերներին, որոնք որ հենց այս աջակցության կարիքը առաջին ունեն։ Ես ուղղակի կուզենայի, որ դուք վերահաստատեիք այս կետերը, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Ավենյան, վերջապայն մի քիչ կառուցվածք է, ես մեր անելիքների ճիշտ ասած ձևափոխեցինք, այս ծրագիրը այն մեծ ծրագիրն է, ձեր բարձրացած հարցերը այո գոյություն ունեն, այսօրվա օրակարգի առաջի, երկրորդ եւ երրորդ ծրագրերի ժամանակ ձեր հարցերին կպատասխանեմ դրա հետ կապված, որովհետեւ հասցրեցինք ավելի կոնկրետացնել, այսինքն սա թողեցինք վերևի ռազմավարական մասը, որը առաջարկում եմ հենց այսօր հաստատենք, իսկ միջոցառումները ըստ հերթականության ունենալու են, այո, իմպլեմենտացիոն ժամանակ ունենք, մինչև իմպլեմենտացիոն փուլը, ձեր ասած խնդիրները, եթե կարգավորված չենք, կարգավորենք, բայց այստեղ օգտվելով առիթից ուզում եմ հավելեմ վարչապետի խոսքին, որ իրոք, եթե այս ծրագիրը իր մեջ զարգացման տրամաբանություն չունենա, ուրեմն ինքը ի սկզբանե սխալ ծրագիր է, որովհետև մենք այս իրավիճակում գործողությունների շարքը պլանավորում ենք այնպիսին, որը կհանգեցնի եւ կստեղծի բոլոր ֆունդամենտալ տարերը ապագա զարգացման համար, որովհետև եթե մենք ունենանք գործիքակազմ կամ միջոցառում, որը իր մեջ չի պարունակում զարգացման տրամաբանություն, դա ձախողված միջոցառում է լինելու, այս իմաստով լիովին համաձայն եմ, նույնիսկ սոցիալական բնույթի մեր միջոցառումների տրամաբանությունը լինելու է սոցիալական զարգացման տրամաբանություն,
այլ ոչ թե գոյատևելու կամ իրավիճակային լուծումներ տալու դրամաբանություն։ Դիմաստով լրիվ համաձայն եմ, կարծում եմ շարադրանքն էլ եւ բովանդակությունն էլ վկայում է դրա մասը։ Շնորհակալություն։ Պարոն Ավինյանի հարցին ի պատասխան արձանագրենք հետեւյալը։ Պայմանավորվածությունը հետեւյալն է, որ չորեքշաբթի օրվանից ֆինանսները արդեն պետք է մենք ապահովենք, որպեսզի չորեքշաբթի օրվանից ֆինանսները արդեն մուտք գործեն, այսինքն այս ծրագրով նախատեսված ֆինանսները սկսեն շրջանառվել։ Հիմա մենք 5 փաթեթ կքննարկենք, երևի ավելի ճիշտ է ամեն կոնկրետ փաթեթի վերաբերյալ կոնկրետ կքննարկենք, բայց այս պահին մեր պայմանավորվածությունն է, որ չորեքշաբթի օրը պետքա ֆինանսները արդեն սկսեն, մարդիկ շահառուները հնարավորություն ունենան չորեքշաբթի օրվանից ստանան, կլինի դա սոցիալական աջակցություն, կլինի դա բիզնես աջակցություն, այսինքն մեր կետը չորեքշաբթին է, բայց կառավարության հաջորդ նիստում մենք պետք է այս շարունակենք ամեն նորյա ռեժիմով աշխատել, եւ կառավարության հաջորդ նիստում մենք պետք է աշխատենք էլի նոր փաթեթներ ունենալ, որոնցով արդեն այլ խմբեր եւ այլ ծրագրեր մենք կիրականացնենք, եւ այսպես այնքան միջև մենք համոզվենք, որ ճգնաժամի շոկային փուլը հաղթահարված է, եւ արդեն անցնենք ավելի կոնկրետ զարգացման հայեցակարգերի քննարկմանը։ Խնդրեմ այլ հարցեր։ Չկան, համեցեք Մանթուրոս։ Պարոն վարչապետ, ուզում եմ մի հարցի շուրջ խոսել, որ տնտեսության տարբեր ճյուղերի զարգացման մասին խոսալուց անպայման հիշենք առողջապահությունը, որովհետև ամենաճգնաժամային վիճակում հիմա առողջապահության ոլորտն է, թե ընթացիկ հարցերը լուծելու եւ թե կապիտալ զարգանալու, քանի որ հզորություն, հենց հիմա դուք էլ մեր ձեր բացման խոսքում, երբ նշեցիք հիվանդանոցային հզորությունների մասին, մենք պետք է կանխատեսումները այնպես անենք, որ հնարավոր է այդ հզորությունների կարիքը դեռ երկար ունենանք, ինչպես նաև ընթացիկ խնդիրների մասին, քանի որ փաստացի պլանային վիրահատությունները եւ այցերը կրճատվելու պատճառով ոլորտը նաեւ ֆինանսական դժվարությունների առաջակայանելու, եւ մենք չենք կարող թույլ տալ, որ այդ դժվարությունների պատճառով որևէ բուժհաստատություն, հատկապես խոշոր եւ խնդիր լուծող բուժհաստատությունները կանգնեն, ասենք, սննկացման կամ փակվելու վտանգի առաջ։ Շնորհակալություն։ Անթորոսյան, նախ ծրագրում կան առողջապահական համակարգի վերազինմանը վերաբերվող առանձին գլուխ, եւ երկրորդ, այս ծրագրերից նույն կերպ կարող են օգտվել նաեւ առողջապահական հիմնարկները, այսինքն այստեղ որևէ սահմանափակում չկա, եւ այո, ձեր նշած օրակարգը նշվում է, բայց այս եկեք նաեւ կա մի այսպիսի նրբություն, որը մենք պետք է հաշվի առնենք։ Հիմա երբ որ խոսվում է առողջապահական համակարգերի հզորությունների մասին, այսօր աշխարհի ամենաառաջատար առողջապահական համակարգեր ունեցող երկրները կանգնած են կիսակոլապսային վիճակի առաջ։ Այսինքն ես չգիտեմ, սա իհարկե ենթադրվում է, որ կորոնավիրուսից հետո առողջապահական հայեցակարգերի վերանայումներ եւ վերափոխումներ նույնպես կլինեն, եւ դա հաջորդ ամենակարևոր հարցն է, կոնցեպտուալ մակարդակում առողջապահական բանաձևերը պետք է կորոնավիրուսից հետո շարունակվեն նույն ձևի գործել, թե արդեն բոլորովին տրամաբանությունը եւ կառուցվածքը առողջապահական համակարգերի պիտի փոխվի։ Եվ այս առումով մենք քննարկել ենք նաև, որ ենթադրում ենք, որ մենք բյուջեի մասին օրենքում նույնպես որոշակի փոփոխություններ պետք է ունենանք ծախսերի եւ եկամուտների մասով, բայց դա կարծում եմ առանձին քննարկման թեմա է, ֆինանսների նախարարությունը դեռ 10 օր առաջվանից այդ թեմայի վրա սկսել է աշխատել, ճիշտ է, պարոն Ջանջուազյան։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Անպայմանորեն պետք է արտացոլվի բյուջեում, որտեղ հակառակ դեպքում ֆինանսավորման աղբյուրը չի որոշակիացվի։ Մենք գիտակցելով, որ ներկա փուլում անորոշության աստիճանը այնպիսին է, որ հստակ չափերի վերաբերյալ դատողություն անելը անշնորհակալ գործ կլինի, եւ ընդ որում դա մենակ մեր համար չի, որ բնորոշա, ամբողջ աշխարհում ամենահեղինակավոր կազմակերպությունները մինչեւ ինչ որ մի պահ սկսած, քանի դեռ չէր ագնացել առաջընթացը դժվարությունների, հրապարակում էին
որոշակի կանխատեսումներ, բայց այդուհանդերձ որոշակի միջում է հայտարարված նաև այդ մասում, բայց մի բան ակնհայտ է, որ անցած տարվա հունիսին, օգոստոսին, նոյեմբերին արված կանխատեսումները 2020 եւ առաջիկա տարիների համար կորցրել են իրենց արդիականությունը, որովհետեւ հիմնված են եղել մինչ այդ կուտակված վիճակագրական տվյալների վրա եւ դրանց համար այդ կանխատեսումների համար օգտագործվել են դատողությանային համակարգերը, որոնք այն մեթոդաբանությունը, որը ընդունված է եղել մինչ այդ։ Հետևաբար մենք անպայմանորեն պիտի փոփոխություն կատարենք, բայց դա պիտի անենք ընթացս, այսինքն ոչ թե այս պահին իմանալով, թե վերջում մենք ինչի ենք հասնելու, այլ ըստ անհրաժեշտության։ Եվ հիմա մենք մեր ներսում քննարկել ենք ֆինանսների նախարարության և ունենք նախագիծը, այսօր կարծում եմ մենք արդեն այս նախագծերին հավանություն տալուց հետո դա կշրջանառենք, եթե անհրաժեշտ է, որ չորեքշաբթի օրը հենց այդ ֆինանսական միջոցները հասանելի լինեն, ապա մենք կարող ենք հեռակա կարգով նաև կառավարության նիստի ռեժիմով այդ նախագծերը քննարկել և դրանց վերաբերյալ վերաբերմունք արտահայտել։ Կարծում եմ, որ այդտեղ որևէ խնդիր չկա, որտեղ այս փուլում նրանց կարելի է դիտարկել, որտեղ որպես ըստ էության տեխնիկական բնույթի կամ գործառնական բնույթի նախագծեր, բայց բովանդակությունը դրանց խոշոր հաշվով այն է, որ արկաբջոտային քաղաքականությունը ըստ էության հակացիկլիկ իր տրամաբանությունն է փորձում տվյալ դեպքում իրականացնել և ավելացնել մասնակցությունը տնտեսության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է մեր հիմնարար աշխատանքներին, ապա այստեղ ուզում եմ անպայման հղումանել նաև նրան, որ մեր ընկալմամբ մենք ըստ էության անելու ենք այն, ինչ որ կառավարության ծրագրով նախատեսված էր, ուղղակի դա անելու ենք ավելի արագ և ավելի խորը տրամաբանությամբ, որտեվ դա ոչ թե ինչ-որ նոր հայտարարություն է, որ հիմա է տեղի ունենում, այլ դա ըստ էության կառավարության ծրագրով արդեն իսկ նախանշված էր և հիմա մենք պատրաստում ենք դա անել և հետևաբար մեր որոշումները ենթադրում են, որ կլինեն հավասարակ շրված, ոչ միայն այս իրավիճակով պայմանավորված, նույն առողջապահության բնագավառի, պարամարչապետ ձեր վերած օրինակը շատ ցայտուն է, ընդ որում այն երկրներն են, որտեղ որպես օրինակ մենք նախկինում ունեցել ենք մեր համար, նույն առողջապահության բնագավառի ծախսեր համախառն ներքին արդյունքի հարաբերակցության իմաստով գնահատվող որպես լավագույններ, բայց դա ըստ էության իրավիճակի լուծում որպես չի ծառայել։ Սա իհարկե չի նշանակում, որ պետք է ուղղությամբ աշխատանք չարվի, բայց պետք է արվի հավասարակշռված, հաշվի առնելով նաև տնտեսական զարգացման համար անհրաժեշտ գործողությունները։ Շնորհակալ եմ։ Հավելեմ, պարոն վարչապետ, որ ըստ էության ինչ որ քննարկեցինք, ծրագրում արտացոլված է, որովհետև առողջապահական համակարգը հենց համարվում է առաջնային այս իրավիճակում և առողջապահական համակարգի վերազինման խնդիրը արտացոլված է ծրագրում որպես նախապատվություն է սպահի և ինչ վերաբերվում է առողջապահական մասնավոր համակարգին հասանելիության, ես կարծում եմ ամբողջ գործիքակազմը, որ այսօր պետք է քննարկենք, հինգ միջոցառման ծրագրերն էլ վերաբերվում են կամ հասանելի են նաև առողջապահական համակարգին, եթե կա առանցին ճշգրտման խնդիր, իհարկե պետք է ճշգրտել։ Ինչ վերաբերվում է ֆինանսական վերադասավորումներին, հենց ծրագրի 8-րդ կետը վերաբերվում է հենց այդ հարցին, որ այո, մենք պետք է նաև համապատասխանեցնենք գլոբալ ֆինանսական պլանը մեր այս միջոցառումներին։ Շնորհակալից։ Խնդրեմ, պարոն Թումս, ես կարճ արձագանք եմ, պարոն վարչապետ, խոսքը երկու տարբեր ուղղությունների մասին է, որ ես չեմ ասում, որ արտացոլված չի ծրագրում, պարզապես ուզում եմ, որ դրան ուշադրությունը միգուցե մի փոքր բարձրանա մեր բոլորի կողմից։ Առաջինը դա կորոնավիրուսի դեմ պայքարն է, որ հասկանում են, որ միևնույնն է պետք է տանենք անկախ ամենից, և երկրորդը մեր գործող համակարգն է, որ դեռևս ամբողջությամբ ներգրաված չէ պայքարի մեջ, և հայտնի չի ինչ չափով կներգրավի, բայց մենք ունենք այլ բազմաթիվ խնդիրներ, որոնք որ չպետք է թողնենք անտեսված առողջապահական իմաստով, և միգուցե այսօր ընդունվող որոշումներ ազդեն, բայց ես կարծում եմ, որ պետք է առանձնահատուկ առանձին քննարկում կամ առնվազն մոտեցում որդեգրենք հենց առողջապահական գործող համակարգի նկատմամբ, ոչ թե ապագա զարգացող կամ ապագայում ծավալվող հենց այս խնդրի համար, այլ գործող համակարգի նկատմամբ, որտեվ եթե մենք իրան թողնենք ինքնահոսի, ապա մենք հետագայում այդ ճգնաժամը հաղթահարելուց կամ հաղթահարման ընթացքում արդեն ուրիշ խնդիրներ ենք ունենալու։ Շատ լավ, պարոն Թորոսյան, մենք եկեք պայմանավորվենք, որ աշխատում ենք հետևյալ տրամաբանությամբ։
Գիտեք, որ տնտեսական այս հակաճգնաժամային միջոցառումների աշխատանքային խումբ է գործում, որը գործում է ամենօրյա ռեժիմով։ Բոլոր գաղափարները, որոնք հնչում են, հանձնվում են թղթին, առաջարկ, կոնկրետ առաջարկ արվում և մցվում է օրակարգ և քննարկվում է։ Մենք պետք է ուղղակի բանավոր առաջարկությունների տրամաբանությունից տեղափոխվենք գրավոր կոնկրետ առաջարկությունների։ Կոնկրետ առաջարկություն լինում է, քննարկում ենք, խմբագրում ենք, լրամշակում ենք և որոշումները ընդունում ենք ու գնում ենք առաջ։ Այսինքն եկեք պայմանավորվենք, որ տրամաբանությամբ ենք աշխատում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Թորոսյանի հարցը իհարկե մի գուցե որոշ մասով, վերազինման մասով մի գուցե առնչվի այս ծրագրերի հետ, բայց եթե խոսքը գնում է ընթացիկ կարողությունների պահպանման, մեր ընթացիկ հենց կորոնավիրուսի դեմ պայքարի շարունակական արդյունավետ իրականացման մասին, ես կարծում եմ այս հատվածը, այսինքն այն հիվանդանոցները, որոնք որ մեզ համար առաջին անհրաժեշտության են, թեկուզ զուտ այս պայդրության պահպանման տեսանկյունից, մենք այլ լուծումներով շատ արագ կկարողանանք այդ կարողությունները պահպանել և իրենց ընթացիկ խնդիրները անպայմանորեն կլուծենք անկախ նույնիսկ այս ծրագրերից, որովհետև դա մի փոքր նաև կապված է հենց կոնկրետ կորոնավիրուսի հետ։ Եվ գրավոր առաջարկների մասին երկու կարծում եմ գրավոր առաջարկ արդեն իսկ հղվել է առողջապահության նախարարությունից երկու միջազգային ծրագրերով, մեկը Ասիական զարգացման բանկի, մեկը Համաշխարհային բանկի ծրագրերով, պետք է խնդրեմ այդ վերաբաշխման երկու ուղղությունների վրա էլ պարոն Գրիգորյանի հետ մի փոքր ավելի ինտենսիվ աշխատենք, որպեսզի այդ վերաբաշխումները իրականացնենք այս պայի կարիքները հոգալու համար։ Շատ լավ, բյուջեի մասով մենք որքան էլ տարօրինակ հնչի, լավ լուր նույնպես ունենք, լավ լուրն այն է, որ մենք վստահենք, որ առաջին երկրորդի հարկային եկամուտները կգերակատարենք մոտավորապես 5 միլիարդ դրամով, և այս առումով ես ուզում եմ էլի եվս մեկ անգամ բոլորիս ուշադրությունը հրավիրել հարկային կարգապահության կարևորությանը, որովհետև տեսեք այսօր շատ սոցիալական խնդիրների մասին են խոսում, տնտեսական աջակցության խնդիրների մասին են խոսում, այդ խնդիրները լուծելու համար կառավարությունը պետք է ունենա եկամուտներ։ Եվ այդ եկամուտները պետք է ապահովեն հարկային համակարգի միջոցով։ Շատ է ասվում, որ մարդիկ չեն աշխատում, իրենցից հարկ եք ուզում, չաշխատող եկամուտների բացակայության, շրջանառության բացակայության, շահույթների բացակայության պայմաններում հարկ ուզել հնարավոր չի։ Հարկ ուզում են միայն այն պարագայում, երբ կա հարկային ձևավորված պարտավորություն։ Սա շատ կարևոր է արձանագրել։ Հաջորդը, պարոն Անանյան, ես առևտրի, մարածախ առևտրի ծավալների աճին զուգահեռ նորից ազդակներ են ստացվում, որ լայնորեն սկսվել է կիրառվել ՀԴՄ կտրոնչ տրամադրելու այդ պրակտիկան, համարելով, որ հիմա ճգնաժամային իրավիճակ է և մեծ ուշադրություն չի դարձվի, հիմա ընդհակառակը ճգնաժամային իրավիճակ է և այո, պետք է ավելի մեծ ուշադրություն դարձվի, և ես ակնկալում եմ, որ պետական եկամուտների կոմիտեն շատ ավելի կխստացնի միջոցառումները, որովհետև հիմա հատկապես շատ ձեռնարկություններ չեն աշխատում, նույնիսկ շատ խանութներ չեն աշխատում, այս պրոցեսի պոտենցիալ հասցեատերերը շատ ավելի քիչ են, և ես ակնկալում եմ, որ պետական եկամուտների կոմիտեն հայտնաբերի և խստագույնս պատժի ՀԴՄ կտրոն չխփող ամեն դեպքի, որտեղ որևէ արդարացում չկա դրան, որևէ արդարացում, մանավանդ այսօր, որ խանութների շրջանառությունները էականորեն աճել են։ Եվ հետո հետ մենք վերլուծություններով էլ պետք է հասկանանք և տեղորոշենք անբարեխիղճ տնտեսվարողներին և նրանցով շատ լրջորեն զբաղվենք։ Չի կարելի, ընդհանրապես մենք պետք է թույլ չտանք, որ ճգնաժամային պայմաններում հայտնի տխրաարչակ սովորությունները ակտիվանում են, որև է ուղությամբ մենք պետք է թույլ չտանք առավել ևս հարկային կարգապահության ուղությամբ նման երևույթները ընդհանրապես պետք է բացառվել։ Եթե բոլոր մարմինները աշխատում են այլ տրամաբանությամբ և ռեժիմով, պետական եկամուտների կոմիտեն պետք է կրկնակի խիստ լինի
հարկերից խուսափելու բոլոր երևույթների նկատմամբ, կրկնակի եւ երրակի, խնդրեմ պարոն անուն։ Շնորհակալություն պարոն վարչապետ, մենք այդպես էլ ընկալել ենք մեր այսօրվա թե աշխատանքային ամենօրյա գործառույթների իրականացումը, թե այսօր այն մարտահրավերը, ինչ որ նետված է Պետական Եկամտների Կոմիտեի առջև։ Հետևաբար մենք հայտարարել ենք նաև հանրությանը, նաև դա ամրագրվել է ներքին իրավական ակտերով Պետական Եկամտների Կոմիտեի։ Պետական Եկամտների Կոմիտեն աշխատում է ամբողջ ծավալով, բոլոր գործառույթներն իրականացվում են, աշխատակազմը որևէ կրճատում կամ բան չի իրականացվել, մասնավորապես հսկողական գործառույթները, որ դուք նշեցիք, իրականացնող երկու վարչությունները, հիմնականում երկու վարչությունները, ընդհանրացիկ հարկային հսկողության վարչությունը և հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը ամբողջ ծավալով իրականացնում է իր պարտականությունները, նաև զուգահեռ իրականացնելով պարետի որոշմամբ ամրագրված այն հսկողական գործառույթները, որոնք պետք է գործունեության տեսակների արգելքի հետ կապված պարտադիր կերպով իրականացվի։ Շնորհակալություն եմ հայտնում նաև ձեր ուղերձի համար, որովհետև ձեր ուղերձը նաև հարկային վարչարարության տեսանկյունից, թե հարկվճարողների վարկագծի, թե հարկային վարչարարություն իրականացնողների մոտ կառաջացնի նոր մոտիվացիա, նոր զգացողություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է ծրագիրը քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման առաջին միջոցառումը հաստատելու մասին հարցը զեկուցող Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, քանի որ ես հաջորդաբար ներկայացնելու եմ 4 միջոցառումներ, յուրաքանչյուրի դեպքում ուշադրություն կհրավիրեմ այն առանձնահատկություններին, որոնք տվյալ կարգավորման են վերաբերում։ Համապատասխանաբար այս առաջին աջակցության գործիքը իր ընդգրկման շրջանակով ամենալայնն է։ Այն վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում վերջին 1 տարվա ընթացքում գործող բոլոր իրավաբանական անձանց և անհատ ձեռնարկատերերին, այսինքն հնարավորություն է ընձեռում այս աջակցության գործիքից օգտվել բոլոր իրավաբանական և ֆիզիկական անձանց անհատ ձեռնարկատերերին, որոնք որ գործում են վերջին 12 ամիսների ընթացքում անկախ գործնեության ոլորտի սահմանափակումներից։ Բացառություն կան բանկերի, վարկային կազմակերպությունների, գրավատների և ապահովագրական կազմակերպությունների համար, այսինքն ֆինանսական կազմակերպությունները, ըստ էության ֆինանսական ոլորտում գործող կազմակերպություններն են, որոնք չեն կարող դիմել այս գործիքից օժանդակության համար, և մեկ պայման բոլորի համար, որ պետք է նրանք ունենան վարկային և հարկային բարվոք պատմություն։ Այս կազմակերպությունները կարող են դիմել կառավարության աջակցությունից օգտվելու համար բանկային և վարկային համակարգի միջոցով, այսինքն ընտրությունը կամ ֆիլտրումը այս կազմակերպությունների վարկունակության կատարվում է ֆինանսական համակարգի միջոցով։ Երբ ֆինանսական համակարգը որոշում է, որ այդ կազմակերպությունը իրենց ճիշտ գործընկերն է, այսինքն ունի համագործակցության բավարար փորձ, գնահատում է այդ կազմակերպության կողմից առաջարկվող գործունեությունը որպես ընդունելի ռիսկերի դաշտում, ապա որոշում է այս աջակցության գործիքի շրջանակներում առավելագույն ֆինանսավորման չափը, որը կարող է լինել մինչև 500 միլիոն դրամ։ Այսինքն երկրորդ կարևոր չափանիշը նա է, որ այս ֆինանսավորումը ընդհանուր առմամբ որպես գործիք իրենից ներկայացնում է առավելագույնը 500 միլիոն դրամ ֆինանսավորման հնարավորություն, առանձին դեպքերում Հայաստանի Հանրապետության դրամով, որոշ դեպքերում հնարավոր է նաև արտարժույթով, ես այդ առանձնահատկությունները հետագայում նույնպես կհստակեցնեմ, և նպատակային ֆինանսավորում է, այսինքն այս եղանակով տրված ֆինանսական աջակցությունը կարող է օգտագործվել, եթե կազմակերպությունը այդ միջոցները վերցնում է որպիսի վճարի աշխատակիցներին աշխատավարձ 3 ամիսների համար, բայց ոչ ավել քան յուրաքանչյուր աշխատակցի համար 500 000 դրամ։ Երկրորդ, այս միջոցներն օգտագործում է Հայաստանի Հանրապետության նկատմամբ ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների կամ պետական բյուջեի նկատմամբ ունեցած հարկային պարտավորությունները սպասարկելու կամ կատարելու համար։ Երրորդ, եթե այս միջոցներն օգտագործելու է այնպիսի հումք ձեռք բերելու համար, որը պետք է օգտագործվի Հայաստանի Հանրապետությունում իր արտադրությունը սպասարկելու նպատակով, հաջորդը, եթե այնպիսի սարքավորումներ է ներկրում, որոնք պետք է օգտագործվեն իր արտադրական նպատակներով, եթե վճարում է կոմունալ ծառայություններ և
ըստ էության մենք առևտրային գործնեության համար 1% ենք թույլ տվել, որ օգտի նույնպես այս գործնեության աջակցության եղանակից, դա եթե սննդամթերք է ներկրվում այդ կազմակերպության կողմից, որը դիմել է վարկով աջակցելու համար։ Հիմա 3 եղանակ կա, որով կառավարությունը համաֆինանս աջակցում է ֆինանսապես, այդ եղանակներից մեկն է դրամական աջակցումը ֆինանսավորման տվյալ դեպքին, եթե առևտրային բանկը որոշում է, որ պետք է արժանի է, որ այդ ծրագիրը ֆինանսավորի, ապա առաջին եղանակով կառավարությունը համաֆինանսավորում է, հատկացնում է իր մաս, իր բաժին դրամական միջոցները։ Ընդ որում այս համաֆինանսավորման գործիքի դեպքում նույնպես առանձնահատկություններ են սահմանված, եթե կազմակերպությունը դիմել է վարկային միջոցները վերցնելու համար որպեսի վճարի աշխատավարձ, ապա կառավարության համաֆինանսավորումը կարող է կազմել մինչև վարկի ընդհանուր գումարի 50%-ը։ Եթե կազմակերպությունը դիմել է հարկեր և տուրքեր վճարելու համար, ապա նույնպես 50%-ը, որքան բանկն է հատկացնում, նույնքան էլ հատկացնում է ըստ էության կառավարությունը տվյալ գործարք ֆինանսավորելու համար։ Եթե դա հումքի ձեռբերման նպատակով վարկավորում է, ապա կառավարության համաֆինանսավորումը կարող է կազմել առավելագույնը վարկի գումարի 40%-ը։ Եթե սարքավորումների ձեռբերման համար, ապա 25, կոմունալ վճարումների համար պայմանականորեն անվանենք 45%-ը, և եթե սննդամթերքի ներկման նպատակով ներգրավող ֆինանսավորում է, ապա կառավարության համաֆինանսավորումը կարող է առավելագույնը կազմել 30%։ Ընդ որում համաֆինանսավորման առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այն չափով, որ չափով, որ կառավարությունը համաֆինանսավորում է տվյալ գործարքը, այդ չափով առևտրային բանկը կամ ֆինանսական կազմակերպությունը կարող է պակաս գրավ պահանջել։ Այսինքն, կառավարությունը ոչ միայն ֆինանսական միջոցներ է հատկացնում, այլև օգնում է, որ դիմացը կանգնած կազմակերպությունը, որը դիմել է բանկին այդ վարկավորման համար, կիսով չափ կամ կառավարության համաֆինանսավորման մասով պակաս գրավային ապահովում ներկայացնի առևտրային բանկին։ Ինչը նշանակում է, որ օրինակ, եթե դիմացը կանգնած կազմակերպությունն ունի միայն 1 միավոր գրավային ապահովում, որ կարող է ներկայացնել բանկին, նա կարող է մինչև 2 միավոր ֆինանսական միջոցներ ներգրավել աշխատավարձերը վճարելու համար։ Սա հիմնական առանձնահատկությունն է համաֆինանսավորման մասով։ Երկրորդ դեպքը սուբսիդավորումն է։ Այն դեպքում, եթե բանկը և տնտեսվարող սուբյեկտը չունեն համագործակցության նպատակով իրենց ֆինանսավորման որոշումը կայացնելու նպատակով կառավարության համաֆինանսավորման մասը, այսինքն վարկավորվող կազմակերպությունը ունի բավարար գույքային ապահովում կամ վարկունակի առևտրային բանկի տեսանկյունից այնքան, որ կառավարության օգնությանը չդիմեն ֆինանսական միջոցների համար, ապա տվյալ դեպքում կառավարությունը խոստանում է համաֆինանս սուբսիդավորել այդ վարկի առնչությամբ տոկոսները։ Ընդ որում, սուբսիդավորման առավելագույն չափը նույնպես կախված այն նպատակից, որով վարկավորվող կազմակերպությունը դիմել է աջակցության գործիքից օգտվելու համար։ Եթե վարկավորումը ներ է գրավում աշխատավարձեր վճարելու համար, ապա կառավարությունը սուբսիդավորում է տվյալ վարկի բոլոր տոկոսային ծախսերը։ Մասնավորապես, եթե որևէ կազմակերպություն դիմում է աջակցության գործիքից օգտվելու առանց կառավարության համաֆինանսավորումը ստանալու համար 200 միլիոն դրամ վարկային միջոցներ գրավելու համար, և առևտրային բանկը համաձայնվում է այդ 200 միլիոն դրամը հատկացնել, ապա կառավարությունը վճարում է այդ 200 միլիոն դրամի բոլոր տոկոսային ծախսերը, 0-ից մինչև 1%-ը։ Համապատասխանաբար, եթե հարկեր վճարելու նպատակով է այդ վարկավորումը կատարվում, նույնպես կառավարությունը խոստանում է բոլոր տոկոսային ծախսերը սուբսիդավորել, եթե հումքի ձեռբերման համար, ապա մինչև 6%-ը սուբսիդավորել, կոմունալ վճարների դեպքում 10%-ային կետը, սարքավորումների դեպքում 5%-ային կետը և սննդամթերքի ներկրման գործնեությամբ զբաղվող սուբյեկտին մինչև 8%-ային կետ։ Այստեղ հիմնական պայմանը նա է, որ պետք է վարկի կողմից տրամադրվող ռեսուրսների առավելագույն չափը չանցնի 12%-ը, եթե վարկավորումը դրամով է, և 9%-ը, եթե վարկավորումը արտարժույթով է։ Ընդ որում, այսինքն նշանակում է, որ կառավարությունը սուբսիդավորում է բոլոր դեպքերում, գրեթե մեծ ամասնությունը, 2 դեպքում աշխատավարձերի և հարկերի դեպքում ամբողջ տոկոսները, մնացած դեպքերում տոկոսային գումարների մեծ մասը։ Եվս 1 դեպք կա կառավարության աջակցության, որը նպատակ ունի վերաֆինանսավորման եղանակով առևտրային կազմակերպության արտարժութային ռիսկը փոխանցել կառավարությանը։ Սա էլ է այն դեպքը, որ կառավարությունը ուղիղ ֆինանսական միջոցներով չի աջակցում վարկավորմանը, բայց եթե կազմակերպությունն ունի վարկավորման պահանջ, ունի բավարար գրավային ապահովում,
իսկ ֆինանսական կառույցը ունի ռեսուրսներ, որ պատրաստ է տրամադրել կազմակերպությանը, բայց ոչ դրամով այդ պահին, այլ արտարժիթով, ապա կառավարությունը համաձայնվում է այս գործիքով այդ ֆինանսավորումը փոխարինել դրամի ֆինանսավորմամբ։ Եվ տոկոսները մնում են իրենց տեղում, այսինքն 12% կազմակերպությունը վարկավորող վճարում է առևտրային բանկին, և գրավային ապահովում է ապահովում առևտրային բանկի համար, որևէ ռիսկ կառավարությունը չի վերցնում վարկի վերադարձելիության առումով, սակայն արժութային ռիսկերը վերցնում է իր վրա։ Եվ այս աջակցության գործիքի առավելագույն ժամկետը 24 ամիս է, սա վերջին էական չափորոշիչն է, որ մենք դրել ենք աջակցության գործիքի հիմքում, կարծում ենք, որ կարճ ժամանակում սա հատկապես այն կազմակերպություններին, որոնք ունեն ընթացիկ գործունեություն և ունեն ժամանակավոր ֆինանսական դժվարություններ, շատ էական ֆինանսական աջակցություն և արագ աջակցության եղանակ է, և ինչպես պայմանավորվել ենք, պարոն վարչապետ, մենք ընթացքում իրականացնելու ենք նաև մոնիտորինգ, գնահատելու ենք, թե մեր առաջարկած գործիքը որքանով է լուծում այն խնդիրները, որոնք կարճաժամկետում առաջացել են ֆինանսական հատվածում և տնտեսության իրական հատվածում, ինչպես պարոն Ավինյանը նշեց, որ առաջնահերթ է բոլոր պարագաներում, ընթացքում գալու ենք, եթե անհրաժեշտ լինի նաև այս գործիքի ընդհանուր չափորոշիչների մեջ որևէ ճշգրտում կատարելու առաջարկությամբ։ Շնորհակալ եմ, սրանք էին հիմնական մոտեցումները։ Շնորհակալ եմ, հարցեր համեցեք, պարոն Ջանջուխազի։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, միջոցառման ընձեռած հնարավորությունից օգտվողների համար սահմանված բացառությունը, որ խնդրեմ մի հատ ամբողջությամբ, ինչպես որ ներկայացված եք ասեք, այսինքն ում համար սա որպես հնարություն չի կարող օգտագործվել, դուք նշեցիք ֆինանսաբանկային, ապավագրական, այդ ամբողջական ցանկը, որպեսզի որոշակի լինի այնպես, ինչպես որ ներկայացված է։ Ես թվարկեցի ամբողջական, դրանք բանկերն են, վարկային կազմակերպությունները, գրավատները և ապավագրական կազմակերպությունները, որոնք չեն կարող դիմել։ Եվ խաղատները։ Կլրացնենք, ես համաձայն եմ։ Եվ, պարոն Վարչապետ, եթե ես դա էի ուզում խնդրել, եթե մենք որևէ բան էական, որ շատ տրամաբանական է և էական արագության պատճառով չենք հասցել այստեղ ներառել, ես խնդրում եմ, որ այսօրվա ընթացքում գործընկերները ներկայացնեն համանման իրավիճակները, մենք կլրացնենք, մինչև ձեր ստորագրման ներկայացնենք։ Շնորհակալ եմ։ Համեցեք, պարոն։ Պարոն Վարչապետ, կարճ ավելում, ուղղակի ես նյութը քիչ թե շատ հանրային քննարկում ունեցավ, նաև պարոն Ավինյանի հարցին փորձեմ պատասխանեմ, այս առաջի գործիքը, առաջի միջոցառումը, եթե զգացիք, թիրախավորված են միջոց հենց ծախսերը, այլ ոչ թե սուբյեկտները կամ ոլորտները, որովհետև հանրային քննարկման ժամանակ էլ շատ էր հարցեր գալիս, բայց ինչ չի թիրախորորվում, ենթադրենք տուրիզմ կամ հյուրանոցային ոլորտ կամ զբոսաշրջության, բայց մենք համարում ենք, որ իրոք այս ծախսերը, անկախ նրանից, թե որ ոլորտում է սուբյեկտը գործունեություն իրականացնում, կամ ինչ չափի ատվյալ սուբյեկտը, մենք համարում ենք, որ այս պահին այս նպատակները ինքնին թիրախ են և ցանկացած տնտեսավարող, որը այս նպատակների համար լիկվիդայնության կարիք ունի, պետք է որ օգտվի այս գործիքից, և դա համարում ենք նորմալ, որովհետև այն ոլորտները, որ պետք չի որ օգտվեն, նոր քննարկեցինք, իրանք սահմանափակված են։ Ըստ էության մնացած ցանկացած ոլորտի, ցանկացած չափի ընկերություն, որը այս ծախսերը իրականացնելու համար լիկվիդայնության խնդիր ունի, երևի ճիշտ է, որ ինքը իր համար հասանելի լինի այս գործիքը։ Շատ լավ։ Իրականում ես գիտեք, այդքան էլ համաձայն չեմ, որ մենք բանկային և ֆինանսական համակարգին չենք աջակցում, որովհետև ծրագրի արտապատվիրակումը դեպի այդ համակարգին արդեն իսկ աջակցություն է, որովհետև այսօր էլ այսօր նույն բանկային համակարգը շուկան զրոյական վիճակում է, իրենք էլ խնդիր ունեն տեղաբաշխելու ֆինանսներ, և մենք սրանով այդ ֆինանսների տեղաբաշխման շուկան ստեղծում ենք նաև այդ համակարգի համար։ Եվ այս որոշման ամենամեծ և կարևոր տրամաբանությունը հետևյալն է, մենք ուզում ենք, որ մեր տնտեսության արյունատար համակարգը սկսի աշխատել, և ինչքան հնարավոր է ծավալով աշխատել։ Այստեղ ինչով ենք մենք խթանում, մենք սկզբից մտածում ենք, ընդ որում, ես ուզում եմ ուշադրություն հրավիրել այս փաստի վրա, սոցիալական բաղադրիչները այստեղ շատ կարևոր են, որովհետև մենք ասում ենք, որ աշխատողների աշխատավարձ վճարելու համար ենք նաև այս վարկերը տալիս, հարկերի և տուրքերի վճարման համար ենք այս փաթեթը բացում, և մենք
կարծում եմ ճիշտ ճանապարհով են գնում, որովհետև մենք համարում ենք, որ այն համակարգերը, այն օրգանիզմը, որ մենք ունենք, հիմա ոչ թե մենք պետք է զուգահեռ օրգանիզմներ ստեղծենք, այս գոյություն ունենող օրգանիզմը դատապարտելով մահվան, այլ մենք պետք է այս գործող օրգանիզմի կենսունակությունը ապահովելու ճանապարհով գնանք։ Եվ դրա համար մենք երկու գործիք ենք կիրառել։ Առաջին գործիքը հետևյալն է։ Մենք ասել ենք, որ տոկոսները սուբսիդավորում ենք և ըստ էության ամենասոցիալական, ամենաթիրախավորված հատվածում սոցիալ տնտեսական զրոյացնում ենք վարկի տոկոսները, մնացած դեպքերում էականորեն իջեցնում ենք։ Երկրորդ գործիքը հետևյալն է, քանի որ շուկան, այսպես ասած, շատ վատ վիճակում է, բանկերը կարող են շատ բան լինել, հակված չլինել այդպիսի վարկավորում տալու, եւ որովհետեւ իրենք կմտածեն, որ իսկ ինչու պետք է իրենք այդ ռիսկերը միայնակ կրեն, եւ որպեսզի բանկերին նույնպես խթանենք, որ իրենք շահագրգռված լինեն, կառավարությունը ասում է, որ ըստ ծրագրերի աշխատավարձերի դեպքում փողի 50%-ն ենք տալիս, հարկերի տուքերի դեպքում փողի 50%-ն ենք տալիս, կոմունալ վճարի դեպքում փողի 45%-ն ենք տալիս, հումքի դեպքում փողի 40%-ը, սարքավորումների պարագայում 25%-ը, սննդամթերքի ներկրման դեպքում 30%-ը։ Ես կարծում եմ, որ մենք լավ բանաձև են գտել, որը իր կենսունակությունը իհարկե դեռ պետք է պրակտիկայում ապահովի, եւ մեր պայմանավորվածությունը հետեւյալն է, որ մենք անընդհատ մոնիտորինգի տակ կպահենք պրոցեսները, եւ որ տեսնենք, որ չի աշխատում, կհասկանանք ինչու՞ է պրոցեսը, բանաձևերը արագ կփոխենք։ Սա է տրամաբանությունը, եւ ուզում եմ ասել, որ այստեղ կա եւ սոցիալական տրամաբանություն, եւ տնտեսական տրամաբանություն, եւ սննդի պարենային անվտանգության ապահովման տրամաբանություն, եւ զարգացման տրամաբանություն, եւ ներդրումների խթանման տրամաբանություն, այնպես որ կարծում եմ առնվազն տեսական մակարդակում շատ լավ գործիք է, պիտի նաեւ պրակտիկան հաշվի առնենք եւ պրակտիկայից ազդվենք հետագա լրամշակումները անելու համար։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման երկրորդ միջոցառումը հաստատելու մասին հարցը զեկուցող էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Հարգելի գործընկերներ, երկրորդ աջակցության գործիքը ուղված է գյուղատնտեսության բնագավառում գործող ֆիզիկական անձանց եւ իրավաբանական անձանց, եւ քանի որ մինչ այժմ նույնպես կառավարությունը լայնածավալ աջակցություն է ցուցաբերել գյուղատնտեսության ոլորտում տարբեր ծրագրերի իրականացման հարցում, ես այս ծրագրի բովանդակությունը ներկայացնելուց ուշադրություն կհրավիրեմ նաեւ այն տարբերություններին կամ այն նոր աջակցության հավելումներին, որոնք որ մենք այս փաթեթով առաջարկել ենք արդեն գոյություն ունեցողների համար։ Ըստ էության, մի մասով, մի հիմնական մասով մենք զրոյացնում ենք բոլոր այն տոկոսագումարները, որոնք առ այսօր գյուղատնտեսության ոլորտում առկա տարբեր ծրագրերի դեպքում սահմանված էին։ Օրինակ, մենք ունեինք լիզինգի ֆինանսավորման աջակցության, ֆինանսական աջակցության գործող գործիք, որտեղ մինչև տոկոսները սուբսիդավորում էինք 2 կամ 4, կախված նրանից, թե դրանք արդյոք ագրովերամշակման ոլորտում տրվող լիզինգային վարկավորման սուբսիդավորում էին կամ գյուղատնտեսական տեխնիկայի։ Մենք այս գործիքով այդ 2 կամ 4% մնացորդային ֆինանսավորումը զրոյացնում ենք մինչև 0, կամ մեկ այլ աջակցության գործիքի ներքո, որտեղ գյուղատնտեսական գործնեությամբ զբաղվող ֆիզիկական կամ իրավաբանական անձիկ ընդհանուր բնույթի աջակցություն էին ստանում կառավարությունից, առանց տարանջատելու, թե ինչ գործնեության առանձնահատկություն պետք է ունենա իրենց տվյալ տարվա ծրագիրը, մենք 12%-ից սուբսիդավորում էինք 7%-ային կետը, իսկ գյուղացիական տնտեսությունները վճարում էին 5%, օրինակ, այդ 5-ը նույնպես իջեցնում ենք մինչև 0, և այդպիսի տարբեր այլ ծրագրեր կային, որոնք կամ ինտենսիվ այգեգործության կամ առանձին դեպքերում կարտապաշտպան ցանցերի կամ ժամանակակից ոռոգման տեխնոլոգիաների ծրագրերի իրականացման համար էին նախատեսված, կամ տոհմային անասնաբուծության, ոչխարաբուծության կամ խոշոր եղջերավոր
անասունների բուծման համար։ Այդ բոլոր դեպքերում մենք այդ տոկոսները եղած 2-3 առանձին դեպքերում 5 մնացորդային տոկոսները նույնպես զրոյացնում ենք, մինչև սուբսիդավորում ենք մինչև 0։ Երկրորդ կարևոր էական տարբերությունը, որ նույնպես ֆինանսական բնույթի է, կայանում է նրանում, որ եթե մինչև այսօր կառավարությունը ֆինանսապես աջակցում էր գյուղատնտեսական ծրագրերի իրականացմանը, այն դեպքում, երբ առետրային բանկը համաձայն էր այդ դրամային ֆինանսավորումը տրամադրել մինչև 12% առավելագույն տոկոսադրույքով, մենք այս փուլում 2020 թվականի ընթացքում հայտարարում ենք, որ պատրաստ ենք լինելու այդ տոկոսները սուբսիդավորել նաև այն դեպքում, եթե առետրային բանկերը որոշեն միջոցները հատկացնել մինչև 14% առավելագույն դրամային տոկոսադրույքով։ Եվ նորից ֆինանսական առանձնահատկությունը այն, որ եթե մինչ այժմ մենք ասում ենք, որ արտարժույթով վարկավորման դեպքում կառավարությունը տոկոսադրույքները չի սուբսիդավորելու, ապա հիմա այս գործիքով ասում ենք, որ մենք սուբսիդավորելու ենք նաև այն տոկոսները, որոնք տնտեսվարողները կհամաձայնվեն վերցնել արտարժույթով։ Ես սա հատուկ եմ շեշտում, որովհետև բնական է, որ այս փոփոխությունից հետո առետրային բանկերի մի մասը պետք է ձգտեն առաջարկվող վարկերը տեղափոխեն դեպի արտարժութային դաշտ, բայց նաև տնտեսվարողների իրավունքն է դրան համաձայնվել կամ չհամաձայնվել։ Եթե տնտեսվարողները համաձայնվեն այդպիսի արտարժութային վարկավորման, ապա մենք մինչև 9% կազմելու դեպքում սուբսիդավորելու ենք նաև այդ արտարժութային տոկոսագումարները։ Սա ֆինանսական առումով հիմնական առանձնահատուկ մասերը, հիմա բովանդակային առումով։ Այս գործիքակազմում կա մեկ կարևոր նորություն, դա միկրովարկերի սուբսիդավորումն է։ Նորից այս որոշումն ուժի մեջ մտնելու պահից առետրային բանկերը, եթե կսուբսիդավորեն միկրովարկեր մինչև 1 միլիոն դրամ գումարով, 13% դրամային տոկոսագումարով, 2 տարի ժամկետով մենք կսուբսիդավորենք բոլոր տոկոսագումարները, այսինքն գյուղացիական տնտեսությունները անկախ գործնեության ոլորտից եւ առանձնահատկություններից 1 միլիոն դրամի չափով վարկավորման դեպքում ունենալու են 0%-ով ստացվող վարկային ռեսուրսներ։ Երրորդ առանձնահատկությունը, որ կարևոր է այս փաթեթում, այն է, որ մենք շատ մեծ աջակցության քայլ ենք կատարում դեպի կոոպերատիվ գյուղատնտեսությունը։ Եթե գյուղացիական տնտեսությունները կորոշեն համատեղել իրենց ջանքերը եւ ծրագրեր իրականացնել միասնաբար գյուղատնտեսական կոոպերատիվներ ստեղծելով, ապա կառավարությունը նույն թվարկված գործնեության տեսակներով ոչ միայն կսուբսիդավորի տոկոսագումարները, այլև ԵԱՊ-ը կհամաֆինանսավորի այդ ծրագրերը, ինչը նշանակում է, ինչպես առաջին փաթեթի դեպքում, այդ գյուղատնտեսական կոոպերատիվները կարող են այդ չափով պակաս գրավային ապահովում ներկայացնել։ Ես բերեմ մեկ օրինակ։ Մենք ամենաշատ կառավարության համաֆինանսավորման չափերը կախված են կոոպերատիվների կողմից իրականացվելիք ծրագրերի նպատակային ուղղություններից։ Դրանք գտնվում են որպես կանոն 30-ից մինչև 70% համաֆինանսավորման տիրույթում։ Օրինակ, ամենաշատ համաֆինանսավորման չափ ենք առաջարկել տոհմային անասնաբուծության դեպքում, որտեղ խոշոր եղջերավոր անասունների դեպքում նախատեսվում է մեր գործող աջակցության գործիքակազմով մինչև 300 միլիոն դրամի ընդհանրապես վարկային ծրագրերի աջակցության հնարավորություն։ Հիմա նորից օրինակ, եթե մի քանի տնտեսություններ որոշեն, որ միավորվում են եւ զբաղվում են տոհմային անասնաբուծությամբ, դիմում են 200 միլիոն դրամ վարկավորման համար, ապա քանի որ 70%-ը կառավարությունը պատրաստ է ինքը առաջարկել ապահովությունը առետրային բանկին, իրենք այդ դեպքում կարող են միայն 200 միլիոն դրամի դիմաց 60 միլիոն դրամ գրավային ապահովում առաջարկել, մնացած 140 միլիոն դրամի ապահովումը տալիս է կառավարությունը եւ վարկավորվել 200 միլիոն դրամի չափով։ Սա երկու խնդիր է լուծում, ինչպես պարոն վարչապետ, դուք նախորդ օրերին մի քանի անգամ շեշտել եք, սա հնարավորություն է շատ այն գյուղացիական տնտեսությունների համար, որոնք եթե որպես անհատ դիմեին առետրային բանկին, ապա իրենց վարկային պատմության պատճառով կարող էին դժվարություններ ունենալ վարկավորման համար հարցում, եւ եթե միասնաբար են հանդես գալիս եւ մասնակի գույքային ապահովման հնարավորություն են ստանում առետրային բանկից, ապա կարողանում են այդ եղանակով ավելի մեծ ֆինանսական ռեսուրսներ ներգրավել։ Ես համապատասխանաբար ուզում եմ թվարկել այն համաֆինանսավորման չափերը, որոնք կառաջարկվեն կոոպերատիվներին ըստ աջակցության գործիքների տեսակների, ինչպես նշեցի, արդեն տոհմային ոչխարաբուծության եւ անասնաբուծության դեպքում այդպիսի եղանակով համաֆինանսավորման աջակցությունը կամ պակաս գրավ պահանջելու աջակցությունը կկազմի 70%,
Եթե գյուղատնտեսական հումք պետք է մթերեն վերամշակող տնտեսությունները, ապա այդպիսի համաֆինանսավորումը կամ գրավի պակաս ներկայացնելու պահանջը կլինի 30%, կարկտապաշտպան ցանցերի, ինտենսիվ այգիների հիմնման և ոռոգման արդիական համակարգերի դեպքում 50%, իսկ ընդհանուր նշանակության գյուղատնտեսության ոլորտում ընդհանուր նշանակության ծրագրերի իրականացման դեպքում 10%. Համապատասխանաբար երկու գործիք կա նաև, որոնք են լիզինգները, այստեղ քանի որ հենց լիզինգով գնվող սարքավորումը ինքը ապահովություն է հանդիսանում բանկի դեպքում, բանկի համար կամ ֆինանսական կազմակերպության համար, եւ ըստ էության պետք է ապահովության խնդիր չլիներ, այնուամենայնիվ կառավարությունը նույնպես կոոպերատիվների դեպքում առաջարկում է այդպիսի 10% աջակցության հնարավորություն, ինչը թույլ կտա ավելի ճկուն մարման գրաֆիկ սահմանել այն տարիների համար, երբ որ պետք է այդ լիզինգով վերցված սարքավորման դիմաց վարկառուն կամ լիզինգարուն վճարումներ կատարի։ Եվ ևս մեկ վերջին առանձնահատուկ փոփոխություն, որ այս փաթեթով ցանկանում եմ ներկայացնել, այն է, որ եթե մենք համաֆինանսավորման աջակցության գործիք առաջարկում ենք միայն կոոպերատիվների դեպքում որպես ընդհանուր սկզբունք, բայց եթե ֆիզիկական անձը, որ գյուղացական գործունեությամբ է, գյուղատնտեսական գործունեությամբ է զբաղված, դիմում է այն 3-ից 15 միլիոն դրամ վարկավորմանը, բայց նպատակ է նշում խոզաբուծությամբ կամ թռչնաբուծությամբ զբաղվելը, ապա այս դեպքում կառավարությունը նույնպես 30% համաֆինանսավորման կամ պակաս գույքային ապահովությամբ գործելու հնարավորություն է ընձեռում։ Եվս մեկ հարց, պարոն վարչապետ, որ առնչվում է այս փաթեթին, բայց ցույն որոշմամբ չի ներկայացված, այլ չզեկուցվող հարցերից մեկով կցանկանայի պարզաբանել։ Մենք մի քանի փոփոխություններ ենք կատարում նաև գործող լիզինգային ծրագրերում, այդպիսով հնարավորություն տալով, որ լիզինգով ֆինանսավորման հնարավորություն ունենան տնտեսությունները ոչ միայն, օրինակ, ջերմոցային տնտեսությունների դեպքում եմ ուզում օրինակը բերել, այն մետաղական սարքավորումների կամ ներսում գտնվող սարքավորումների համար, որոնք որ պետք է տեխնոլոգիան սպասարկեն, այլ որպես մեկ ամբողջություն ջերմոցային տնտեսությունը, իր կառուցման աշխատանքները ներառյալ, և այդ փոփոխությունները մենք հիմա չզեկուցվող հարցերով արդեն հաստատեցինք ջերմոցային տնտեսությունների դեպքում, սառնարանային տնտեսությունների դեպքում և գյուղատնտեսական նշանակության պահեստային տնտեսությունների դեպքում, ավելի ընդլայնել ենք այդ ֆինանսավորման շրջանակը, ինչը թույլ է տալու արդեն տնտեսություններին, որ իրենք ոչ միայն մեկ բաղադրիչի ֆինանսական հասանելիությունը ապահովեն, այլև այդ արտոնյալ մեխանիզմով ապահովեն ամբողջ միավորի ֆինանսավորման հնարավորությունը։ Մանրամասները մենք կներկայացնենք և բոլոր հրապարակման ենթակա մեր կայքերում, և այսուհետ հանդես կգանք նաև ամենայն մանրամասն պարզաբանումներով, որպիսի հետաքրքրվողները կարողանան օգտվել բոլոր այն սահմանումներից, որոնք ես որոշմամբ ներկայացված են հաստատման։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, սա կոնկրետ այն ամենացայտուն այս պահի դրությամբ մեր ունեցած դեպքն է, երբ մենք ճգնաժամը դիտարկում ենք որպես հնարավորություն։ Եվ մենք հիմա այս ճգնաժամի հնարավորությունը ուզում ենք օգտագործել իրականացնելու համար մի ծրագիր, որը նախորդ շրջանում օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով գուցե նաև չէինք համարձակվում այդպիսի կտրուկ գործողությունների, խոսքը ընդհանուր առմամբ մեր գյուղատնտեսության կազմակերպման որակը և մակարդակը փոխելու մասին է, և մենք փորձ ենք անում հիմա քաջալերել մեր գյուղացիներին առնվազն այն հատվածին, ովքեր անհատական մակարդակում գործունեություն ծավալելիս գոհ չեն իրենց ցուցաբերած արդյունքներից, համախմբել և ջանքերի մեկտեղման միջոցով փոխել իրենց գործունեության մակարդակը և իրենց ակնկալվող արդյունքների մակարդակը, և մենք դա տեսնում ենք գյուղատնտեսական կոոպերատիվների զարգացման գործում։ Բայց այստեղ մենք ունենք երկու շատ կարևոր մարտահրավեր։ Հիշում եք, պարոն Խաչատրյան, որ աշխատանքային քննարկումների ժամանակ մենք եկանք այն եզրակացության, որ մենք պետք է մտածենք նաև որոշակի երաշխիքների մասին, որ այս գյուղատնտեսական ստեղծվող կոոպերատիվները կղեկավարվեն որակավորում ունեցող անձանց և մասնագետների կողմից, բայց մյուս կողմից մենք չենք կարող սահմանափակել իրենց հենց գյուղացիների, իրենց կողմից ձևավորված կոոպերատիվի նախագահ
կամ ղեկավար ընտրելու հնարավորությունները։ Սրա համար ես ակնկալում եմ, որ էկոնոմիկայի նախարարությունը այս ընթացքում շատ ինտենսիվորեն աշխատի գյուղատնտեսության ոլորտում մասնագիտացած կազմակերպությունների հետ, որպեսզի արդեն ընտրված ղեկավարները ոչ միայն մեկանգամյա դասընթացներ անցնեն, այլև մենք պետք է առանձին նաև ֆինանսական գիծ բացենք եւ պարտադիր ֆինանսավորման պայմանների մեջ պետք է դրվի, որ այդ ղեկավարները կոոպերատիվների ամսվա մեջ, ես չգիտեմ, մասնագետները ճիշտ ցիկլը իրենք կասեն, ենթադրենք ամեն ամիս 1-2 օր պարտադիր ներկայանա դասընթացների եւ այդ լիցենզիան լինի անընդհատ բանարվող, թարմացվող։ Հաջորդը, նախքին գյուղատնտեսական ոլորտի ծրագրերի ժամանակ մենք տեսնում ենք, եւ ես էլ այս ընթացքում տասնյակ գյուղեր այցելելով, հիմնականում մարդիկ տեղյակ չեն հնարավորությունից, եւ մենք այս ուղղությամբ պետք է առաջիկայում արտակարգ ռեժիմով երկու ուղղությամբ աշխատենք։ Առաջինը, պարոն Պապիկյան, մեր մարզպետարանները, տարածքային կառավարման մարմինները ինտենսիվորեն գյուղ-գյուղ պետք է գնան եւ մարդկանց, այսինքն չէ, մի ռոպե, հիմա չենք կարա գյուղ-գյուղ գնանք, մի ռոպե եկեք, այդ հետո, հիմա պարոն Աղաջանյան, ուրեմն հանձնարարում ենք կառավարության հանրային կապերի և տեղեկատվության ՊՈԱԿ-ին, որ առաջիկա օրերին ինտենսիվորեն, ոչ թե 1, 2, 3, 4, նույնիսկ 5, այլ ինտենսիվորեն, հեռուստատեսության, որովհետև գյուղական շրջաններում այսօր լրատվության հիմնական աղբյուրը հեռուստատեսությունն է։ Առաջիկա օրերին, հատկապես շաբաթ և կիրակի օրերին աշխատել հանրային հեռուստատեսության հետ, մյուս մեր գործընկեր հեռուստատեսությունների հետ, էկոնոմիկայի նախարարության մասնագետները, այդ գործընկեր կազմակերպությունների մասնագետները, գյուղատնտեսական կոոպերատիվների ձևավորման իրավական պրոցեդուրաների մասնագետները, գյուղատնտեսության կազմակերպման մասնագետները առաջիկա օրերին և ընդհանրապես դրանից հետո, իհարկե, պակաս ինտենսիվությամբ, բայց շարունակական, մարդիկ այս ծրագիրը պետք է հասկանան բոլոր նրբություններով, պետք է հասկանան, որն է իրենց առաջին գործողությունը, որն է իրենց երկրորդ գործողությունները, ինչպես պետք է նախաձեռնեն, և պետք է ապահովի նաև հիմա դասընթացների հետ կապված ենթակառուցվածքը ստեյության մենք ունենք, մնում է բովանդակություն, այս նոր բովանդակությունը դնել, արագ դասընթացների կուրսեր ապահովել, լիցենզավորման ես պայմանական եմ ասում, չգիտեմ, ինչ-որ, այսինքն մենք գործիքները մյուս վարկային ծրագրերի համար ունենք, այս դեպքում էլ նույն գործիքը պետք է կիրառել, որպեսզի մաքսիմալ մեծ թվով մարդիկ, այսինքն ոչ թե բոլոր պոտենցիալ շահառուները պետք է տեղյակ լինեն, սրա գործիքները մենք ունենք, համաճարակային իրավիճակի մեղմացման զուգընթաց տարածքային կառավարման նախարարության, էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչները արդեն ասում են գյուղ-գյուղ, փորձում են մարդկանց աջակցել, որպեսզի այս պրոցեսները արագ կազմակերպվեն և լինեն մաքսիմալ արդյունավետ։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ։ Երկու առաջարկ, եթե թույլ տաք, մեկը, որ բացի հեռուստատեսությունից նաև օգտագործվի ժամանակակից միջոցները և ծանուցվեն, այն որ անթատ տարբեր թվեր ենք լսում և շրջանառում 300 քանի հազար գյուղացիական տնտեսությամբ զբաղվածները շարժական կապի միջոցով, եթե դա հնարավոր է տեխնիկապես, և երկրորդը, որպեսզի տարածի չընկալվի այդ գալ ամսական 2 անգամ և ուսուցման գործընթաց անցնելը, դա նույնպես կարծում եմ, որ կարելի է կրթության կողմից ձևավորվող այս էլեկտրոնային հարթակի միջոցով հեռավար կազմակերպել և չսահմանափակել միայն կոնկրետ մարդկանց թվով, որպեսզի դա չընկալվի որպես միայն իրենց մենաշնորը, և այդ հնարավորությունը ունենալ գործնականում այդ 300 քանի հազար պոտենցիալ հավակնորդների կամ շահառուների համար։ Այս երկու առաջարկն եմ ուզում ձևակերպել։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Պարոն վարչապետ, իմ առաջարկը իհարկե չի տարբերվում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մարդիկ հիմա տանը նստած են, նաև ոչ աշխատանքային է հիմնականում բոլորի համար, այս գործիքը, եթե հանրային հեռուստաընկերությամբ լավ մատուցվի, նաև մարզային հեռուստաընկերությունների միջոցով, կարծում եմ կմոտիվացվեն և արդեն մեր աշխատանքը տարածքային կառավարման մարմինների և տեղական ինքնակառավարման մարմինների ավելի կհեշտանա։ Մի նրբություն, ուղղակի
մեր կոչի համաձայն գյուղատնտեսությամբ զբաղված մեր հայրենակիցները պետք է տան նստած չլինեն, այսինքն երեկոյան ժամերին։ Այդ արդեն ուսումնասիրության հարց է, որպեսզի ճիշտ լինի, թիրախավորված լինի։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Վարչապետ, նախ ուզում եմ ի հավելումն իհարկե, խնդրեմ պարոն Ջավաջանին, որպեսզի բանկերն էլ դիմավորեն ու իրանք էլ իրազեկված լինեն և իրազեկեն իրանց հարթակներով, իրենց հաճախորդներին այս հնարավորությունների մասին։ Եվ երկրորդը ուզում եմ կկրկնվեմ, բայց շատ կարևոր հարց ա ու աննախադեպ ա, համաֆինանսավորում գործիքը լրջագույն խթան է, սա աննախադեպ գործիք ա և չեմ պատկերացնում ինչ պետք է տեղի ունենա, որ սա չաշխատի։ Կառավարությունը գիտակցաբար այդ ռիսկին գնում ա, հստերությամբ բանկերի հետ միասին հարակից և համապարտ ռիսկեր ա ստանձնում վարկի հետ կապված, և ես կարծում եմ, որ ճիշտ իրազեկման պարագայում հաստատ պետք է աշխատի և իրոք որակական փոփոխություն կունենանք, և վստահ եմ, որ այս են գործիքնա, որը կայացնելու է կոոպերատիվները, ուղղակի պետք է հետևողական գնա, որովհետև տենց գործիքակազմ, նույնիսկ ես այսօր նայում եմ տարբեր երկրների միջոցառումները, բայց իրոք սենց գործիքակազմ ոչ մեկը չի արել, մենք գնում ենք, սա շատ ծանր աշխատանք ա ենթադրում, բայց կարծում եմ, որ պետք է գյուղատնտեսությունը այս գործիքից օգտվի և զարգանա։ Սա իսկապես թող ճոռում չէ, բայց սա ես համարում եմ պատմական հնարավորություն, որպեսզի մենք գյուղատնտեսության ոլորտում որակական փոփոխություն ունենանք, մի պայման կա։ Այս պրոցեսը պետք է լրջորեն ուղեկցվի էկոնոմիկայի նախարարության կողմից, տարածքային կառավարման նախարարության կողմից, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից։ Ես շատ կուզենամ, որ այս ոլորտի ուղեկցմանը միանա նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, և մենք պետք է մարդկանց հետ քայլենք, զրոյից քայլենք, և պետք է բոլոր ազդակներին տեղյակ լինենք, և մարդիկ իմանան, որ իրենց հարցերին, որոնք անխուսափելիորեն ծագելու են, որովհետև սա նոր դաշտ է, այդ հարցերին պատասխաններ ստանալու են ժամանակին և որակով, և համապատասխան ենթակառուցվածքներ ըստ էության մենք հիմա տարբեր ծրագրերով ունենք, այս ուղեկցման ենթակառուցվածքները ուղղակի իրանք պետք է նոր եռանդով և նոր ավյունով աշխատեն։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք արագ այդ ծրագիրը կարող ենք մշակել, փորձ ցույց է տալիս, որ արտակարգ դրության պայմաններում բուհերը ավելի օպերատիվ են աշխատում և ավելի արդյունավետ են աշխատում։ Ինչ վերաբերում է ուրեմն մարզային հեռուստաընկերություններին, պետք է ասեմ, որ մեր փորձից ասեմ, որ նրանք բովանդակության խնդիր ունեն, և երբ որ մենք տրամադրում ենք որոշակի նյութեր, նրանք մեծ սիրով դրանք տարածում են, այսինքն այս հարթակներն էլ պետք է օգտագործել անպայման։ Շատ լավ, շատ ճիշտ նախարարությունը հիշատակելով, ես նկատի ունեի իհարկե նաև բուհական համակարգը և գիտական համակարգը, և այն ինչ որ մենք հիշում եք ժամանակին ագրարային համասարանում այցելությունների քննարկումների ընթացքում խոսել ենք, հիմա դա իրականացնելու ամենահարմար և ամենապատեհ պահն է, և հույս ունենք, որ մենք իսկապես բոլորս կներեք ես արտահայտության համար, կկպնենք ես գործին և հաջողությամբ կզարգացնենք։ Ես մի հարց ունեի, Սրետկա, սպանդանոցների ծրագրին չենք աջակցում սրանով, ես կարծում եմ, որ իմաստ ունի սպանդանոցները նույնպես ներառել ես ծրագրի մեջ։ Շատ լավ, պարոն վարչապետ, համաֆինանսավորման բաժնում ներառված չի կավելացնեմ։ Շատ լավ, խնդրեմ այլ հարցեր, չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման երրորդ միջոցառումը հաստատելու մասին հարցազեկուցող էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծարգու վարչապետ, հարգելի գործընկերներ, երրորդ միջոցառումը հատկապես ուղված է պայմանական անվանենք փոքր բիզնեսին, որովհետև հիմնական չափորոշիչը առավելագույն իրացման շրջանառությունն է 2019 թվականի համար, այսինքն այս գործիքի շահառուներ են լինելու այն կազմակերպությունները, որոնք 2019 թվականի ընթացքում ունեցել են 24-ից մինչև 500 միլիոն դրամ իրացման շրջանառություն։ Ըստ ոլորտների աջակցության, այստեղ մենք ունենք արդեն ոլորտային թիրախավորում, որովհետև փորձել ենք այս աջակցությունը հատկապես ուղղել առավել խոցելի ուղություններին, որոնք որ այս կարճ ժամանակահատվածում
տարբեր պատճառներով եւ շուկաների եւ առաջարկի եւ նաեւ ֆինանսական որոշակի խզումների ունեն զգալի լիկվիդայնության պրոբլեմներ եւ մենք այս շփատների ընթացքում տարբեր ոլորտներից որոնք ես հիմա կթվարկեմ ստացել ենք այդպիսի ազդակներ, որ իրենք հատուկ աջակցության կարիք ունեն։ Դրանք են մշակող արդյունաբերությունը, կառուցության եւ հանրային սննդի կազմակերպումը, փոխադրումների եւ պահեստային տնտեսությունների կազմակերպումը, զբոսաշրջային ծառայությունները եւ սպասարկման ոլորտի այլ ծառայությունները, այդ թվում առողջապահության, պարոն Թորոսյանի հետ էինք խոսում մինչեւ նիստի սկիզբը, հատուկ ուզում եմ նշել, շեշտել, որ իրենք ներառված են այս նաեւ առողջապահական կազմակերպությունները 5-րդ թվարկված ուղղության մեջ։ Ինչու մենք կայանում այս աջակցության առանձնահատկությունը, որը նախատեսված է 3 տարիների համար։ Կայանում է նրանում, որ կազմակերպությունների ընտրությունը ոչ թե կատարում է բանկային համակարգը, այլ կազմակերպությունները ընտրվում են իրենց բնորոշ այն օբյեկտիվ չափորոշիչներով, որոնք առկա են եղել 2019 թվականի ընթացքում, որոնք բնորոշ են եղել այդ կազմակերպություններին 2019 թվականի ընթացքում։ Առաջին, կազմակերպությունը չի ունեցել որևէ ժամկետանց հարկային պարտավորություն, եղել է ոչ թե բարվոք, այլ օրինապահ հարկատու, եւ երկրորդ, կազմակերպությունը չի ունեցել որևէ վարկային ժամկետանց պարտավորություն 2019 թվականի ընթացքում։ Այսինքն 2019 թվականի ողջ ընթացքում կազմակերպությունը իրեն դրսևորել է միաժամանակ եւ որպես օրինապահ հարկատու եւ որպես օրինապահ վարկառու։ Եվ այս կազմակերպությունները իրենց ամբողջ 2019 թվականի իրացման շրջանառության 10%-ի չափով կարող են դիմել ըստ էության ավտոմատ եղանակով վարկավորվող դառնալու համար պետական ֆինանսավորման հաշվին։ Առետրային բանկերը որևէ վարկի վերադարձելիության ռիսկ չեն վերցնում։ Այստեղ կազմակերպությունը դիմում է պետական միջոցներով ֆինանսավորման համար, ներկայացնելով միայն շահառու ֆիզիկական անձի, տվյալ բիզնեսի անձնական երաշխավորությունը, կամ մենք նշել ենք, որ դրանք կարող են լինել մի քանի ֆիզիկական անձինք, որոնք որ կամ բաժնետերեր են, կամ կառավարմանը մասնակից անձինք, թող կազմակերպությունն ինքը որոշի, թե ինչ ձևաչափով է առաջարկում, որ իրենց վերցրած պարտավորությունը անձնական երաշխավորության դաշտում մնա։ Եվ եթե այդ պայմանները բավարարված են, մենք այստեղ նույնպես այն սահմանափակումներն ենք թվարկել, որոնք վարկի նպատակային օգտագործման նշանակությանն են վերաբերում, այսինքն այս եղանակով, այսպիսի հեշտացված եղանակով վերցված վարկային միջոցները կարող են օգտագործվել, եթե վճարվում են աշխատակիցներին աշխատավարձեր 3 ամիսների համար, յուրաքանչյուր աշխատակցին 300 000 դրամի սահմաններում, եթե վճարվում են պետական հարկեր կամ տուրքեր, եթե ձեռք է բերվում հումք և կատարվում կամ ներմուծվում են այնպիսի հումք, որ անհրաժեշտ է իրենց արտադրությունը սպասարկելու համար, դրանք նաև հանրային ծառայություններ են, էլեկտրոէներգիայի, գազի կամ ջրի դիմաց վճարումները և վարձակալության վճարները։ Այսինքն այս դեպքերում նպատակային նշանակությամբ օգտագործելու համար կառավարությունը ըստ էության առաջարկում է աննախադեպ եղանակով հեշտացված կարգ, և քանի որ դա իրացման շրջանառության 10%-ն էր, և սկզբում ես նշեցի, որ սրանք 500 միլիոն դրամը չգերազանցող իրացման շրջանառությամբ կազմակերպություններն են, դա ըստ էության նշանակում է, որ յուրաքանչյուր դիմող կարող է 2.4 միլիոն դրամից մինչև 50 միլիոն դրամ վարկավորման համար դիմել։ Առաջին 2 տարիների համար, նախ ինչպես նշեցի, վարկավորումն առաջարկվում է 36 ամսով, այսինքն 3 տարիների համար, ընդ որում առաջին 2 տարիների համար առաջարկում ենք սահմաններ, որ վարկավորման տոկոսադրույքը կլինի 0, որովհետև սա նորից այս կազմակերպություններին արտակարգ ֆինանսական աջակցության գործիք է։ Մենք կարծում ենք, որ 3-րդ տարին, որ արդեն կազմակերպության կողմից ըստ էության նորմալ բնականոն գործունեության տարի պետք է լինի, պետք է կազմակերպությունը վճարի 12% դրամային տոկոսադրույք, կարող է իր ցանկությամբ վարկ վերադարձնել 2-րդ տարվա ավարտին և որևէ տոկոսային վճարումներ չկատարել։ Այնուամենայնիվ, այդ 3-րդ տարին նրա համար է, որ առավել սահուն եղանակով վերադարձնի այդ ներգրաված ֆինանսական միջոցները և վերադառնա իր նորմալ բնականոն գործունեությանը։ Մեկ առանձնահատուկ պարզաբանում նույնպես, հարգելի գործընկերներ, այն է, որ այն ֆիզիկական անձիկ, ովքեր հանդես կգան երաշխավորի կարգավիճակով, պետք է մեր ակրահամակարգով լինեն բարձր վարկունակության պատմություն ունեցող
անձիկ։ Այսինքն, քանի որ մենք ունենք արդեն այդ բանկային աջակցող համակարգը, որ մեր ֆիզիկական բոլոր անձանց անցյալ վարկային պատմության վերաբերյալ լիարժեք տեղեկություններ է ապահովում, ապա այդ համակարգը մեզ պետք է օգնի այն հարցում, որ երաշխավոր հանդես եկող ֆիզիկական անձը պատշաճ պարտավորություններ է սպասարկել անցյալում և հաստատել է, որ նորմալ պայմաններում նորմալ է վերաբերվում իր վարկային պարտավորությունների սպասարկմանը և երաշխիքների սպասարկմանը։ Սրանք հիմնական դրույթներն են այս գործիքի աջակցության։ Նորից եմ ուզում շեշտել, պարոն վարչապետ, որ այս կարճ ժամանակահատվածում մասնավոր հատվածից ստացված մտահոգությունների հիմնական մասը այս կազմակերպությունների համար ըստ էության փառատվում է, այսինքն լուծվում է, որովհետև այդ չափով արտոնյալ հեշտացված եղանակով ներգրավող ֆինանսական միջոցները պետք է որ լուծեն իրենց հիմնական ֆինանսական ժամանակավոր խնդիրները։ Այստեղ իհարկե մեկ կարևոր առանձնահատկություն կա, իսկ ինչ է լինելու այն կազմակերպությունների համար, որոնք ունեցել են լավ, բայց ոչ կատարյալ վարկային կամ հարկային պատմություն։ Մենք կարծում ենք, որ հենց այս հերթականությունը նրա համար է, որ լավերն առաջինը պետական աջակցության արժանանան։ Հետո, երբ որ մենք կունենանք հնարավորություն քննարկելու նաև հաջորդների հարցը, մենք կգանք որոշակի չափորոշիչների մեղման և երկրորդ հերթում կառաջարկենք, թե ինչպիսի լուծումներ ենք առաջարկում նրանց համար։ Շնորհակալ եմ։ Ինչպես պայմանավորվել ենք, դա կարող է տեղի ունենալ գործիքի լրամշակման տրամաբանության կամ հնարավոր է նրանց համար բոլորովին այլ գործիք մշակենք։ Շատ լավ, հարցեր, հարգելի գործընկերներ։ Հարցեր չկան։ Խնդրեմ, պարոն Գրիգ։ Ուղղակի, պարոն վարչապետ, այդ գրեյսի հետ կապված ուզում եմ մի բան ֆիքսենք, որ մի կողմից գրեյս պերիոդը երկարացնելը շատ լավ է վարկառուի համար, բայց մյուս կողմից ինքը բանը շրջանառությունն է դանդաղացնում, այսինքն ինչքան ինքը շուտ մարի, այդքան ուրիշը էլի կարող է օգտվել այս հատկ, որտեվ այնուամենայնիվ ռեսուրսները սահմանափակ կլինեն գլոբալ իմաստով, էլի կարծում եմ դրան պետք է ուշադրություն դարձնենք և վերջ։ Դե, պարոն վարչապետ, տեսեք, ես կարծում եմ 3 ամսից ավել գրեյս պիրիոդ դնելը իմաստ չունի։ Էդ եմ ասում, էդ եմ ասում, 3 ամիսը, 3 ամիսը… 12 ամիսա գրված հիմա մեր առաջարկում։ Ես կարծում պետք է սարկենք… 12 ամիսա գրած։ Այո, այսինքն 12 ամիս վարկի մարումներ չի անում, 13-րդ ամսից սկսած վարկի մարումներ անում, ինչ է 36-րդ։ Եկեք գոնե 6 ամիս սահմանենք, 6 ամիսը լավ, համեցի։ Պարոն վարչապետ, բայց եթե ինքը գործունեությունը նոր է սկսում, երբ է հասնելու պրոդուկտ ունենա, որ դա դարձնի վճարում։ Ինչի է նոր սկսում։ Այս ներողություն, սա ես գյուղի վրա գնացի, ներողություն։ Եկեք 6 ամիս տնենք։ Այլա 6 ամիս տնել, հետո ընթացքը։ Հետո մոնիտորինգ անենք, 6 ամիս ճիշտ է։ Մի տարին շատ չի։ Այդ թիվը, պարոն վարչապետ, իրականում կախված է ճգնաժամի նախագծից, էլի կարող ենք։ Չենք պլանավորում երկար ճգնաժամ ունենալ։ Կարծում եմ ժամկետը իսկապես պետք է սահմանափակել, հաշվի առնելով, որ մենք ըստ էության ընթացիկ իրացվելության խնդրին նպաստող գործիք ենք առաջարկում և դա ժամանակավոր բնույթ ունի, ընդամենը հետաձգում ենք որոշման կայացումը, թե արդյոք շարունակում այդ նույն գործունեությամբ զբաղվել, թե վերադասավորվում է տնտեսական զարգացումը։ Եկեք 6 ամիսը ճիշտ ժամկետը։ Շատ լավ, հաշվի առնելով, որ այդ միջոցները օգնելու են մյուսներին նաև նման վարկավորման հնարավորություն ստանալու հարցում, եկեք 6 ամիս հիմա սահմանենք, պարոն վարչապետ, մենք դեռ գնահատելու հնարավորություն կունենանք ընթացքում։ Այո, շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հարցեր չկան, ներողություն։ Պարոն Խաչատրյանը նշեց, բայց ես կխնդրեմ, որ խմբագրելու հնարավորություն տանք մեր տողը ավելացնելու, էլի որտեղ չկարի սկզբանը գրած։ Մեկ էլ մի ընդունված որոշման մեջ էլ իհարկե արդեն քվեարկել ենք, բայց դեղերի մասով էլ կուզենայի, որ ընդգրկենք միգուցե փոփոխություն առաջ պարոն Գրիգորյանի զեկուցածի մեջ, դեղ արտադրողները պարզապես կապվեցին մի անգամից։ Լավ, առարկություն չկա, չէ՞, սնունդի մաս հետ նաև դեղ ավելացնում։ Սնունդի և դեղերի ներկրման բնագավառում, այո։ Համեցեք, պարոն Տոնը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, նաև այդ ինչ ժամանակ ենք սահմանում, որ ես միայն մեր outsourcing-ի հետ կապված կազմակերպությունների հետ էլ քննարկենք, որովհետև սննդի ապահովման ինչի
փոքր մի փոքր իրանք փոքր առաջին 2-3 3-ի վերաբերյալ է խոսքը, չէ՞ գնում իմ ասում։ Չէ, առաջին գործիքից կարող են իրանք օգտվել։ Առաջին գործիքից անգամ դուք ասացիք ժամկետ է, չէ՞, համանուն խմբագրման։ Ինչ ժամանակա որ մենք հիմա ակտիվացնենք պատասխանեն մեզ։ Արագ պատասխանեն այդ կազմակերպությունները, գործիքակազմը։ Բայց առաջին նախատեսվածը իրանք կարող են օգտվել, այս համապակում չ։ Փոքր են թվերը, պարոն վարչապետ։ Ինչ։ Փոքր են թվերը։ Թվերը փոքր են, թվերը հլա որ այդքան պետք է պահենք։ Եվ մենք այդ կազմակերպությունների գործունեությունը այլ միջոցներով ապա իրանք աշխատում են, իրանք շուկան ունեն, պետք է վճարվեն և աշխատեն, իրանք խնդիր չունեն։ Համեցեք։ Ես նեղություն եմ խնդրում, պարոն տնօրեն, բայց այդ կազմակերպությունները հավանաբար ամենից քիչ մտահոգության կարիք պետք ունենան, որովհետև ըստ էության իրանք գնորդը երաշխավորված է տվյալ դեպքում։ Այսինքն մենք միանշանակ նախատեսում ենք, որ պետք է վճարումները այդ ուղությամբ իրականացնենք, հետևաբար իրանք մյուսների հետ համատած նույնիսկ հնարավոր ավելի բարենպաստ վիճակում լինեն, այնպես որ դե յուրե այո, այդպես է, հիմա մենք աշխատենք, որ դեֆակտո էլ այդպես լինի, աշխատում ենք, այս ընթացքում վերջին մի շաբաթվա 10 օրվա մեջ երկու հանդիպում ենք արել, ահագին հարցեր կան ճշգրտելու, այո, իրանց պայմանավորվել ենք արդեն, որ իրանց կանխավճարների և այլի հարցը կլուծվի, որպեսզի պրոբլեմներ չառաջանան։ Պարոն վարչապետ, խոսքը գնում է այն կազմակերպությունների տեղական արտադրողների, որոնց հետ իրանք աշխատում են, իրենց մասին չի խոսքը, մենակ գյուղատնտեսության ոլորտի այն կազմակերպությունների, որոնց իրանց շարունակականությունը ապահովի արտադրության։ Նշաձողերը հերիքում են, պարոն տոնյան, այդ կազմակերպությունների համար։ Համեն դեպս, եթե արտադրությունը ունենք, չէ՞, գյուղատնտեսությունը ունենք, արտադրությունը ունենք։ Պարոն վարչապետ, մենք պայմանավորվել ենք, որ ինչ առաջարկ կա, և մենք կարծենք, որ մեր ունեցած գործիքակազմը այդ հարցերին լուծում չի տալիս, կարող ենք առանձին քննարկել և ձեզ ներկայացնել հանձնաժողովին ներկայացնել։ Այո, էլ չեմ ասում, կարող ենք, եթե այսօր չհասնենք, կարող ենք մյուս շաբաթ լրացնենք, երբ որ անհրաժեշտ լինի, կառավարության որոշումը նիստ անենք կամ կլրացնենք, դա մեզ հասանելի խնդիրը։ Շատ լավ, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, իսկ միջև 24 միլիոն շրջան առություն իրենք հարկ չեն վճարում, բայց բազմաթիվ այդ փոքրները կան, որ աշխատավարձի եւ այլ 19-ին վճարել են իրենք, 19-ն է դրա չափ, հա, 24-ից մենք ասում ենք 24-ից 500 միլիոն շրջան առություն ունեցողներին այս գործիքը, որը բավական լավ գործիք կա ու հեշտ աշխատելու, բայց եթե շրջանառությունը 24-ից ցածր են եղել, այդ գերփոքրները կընկնեն, որոնք որ մի քանի աշխատող ունեն, հիմա փակվել են կամ իրանց հետ կապված մենք որևէ գործիքներ առում ենք, թե չէ հարկերից ազատել ենք, բայց խոսքը այդ աշխատավարձ կողմնա։ Պարոն Գրիգորյան, մենք այս սկզբունքով ենք աշխատում, էլի այս խմբում, ասում ենք, այսպես մենք չենք կարող մի որոշման մեջ բոլոր հարցերը լուծել, եկեք այս սեգմենտի հարցը լուծենք, գնանք առաջ, մենք շարունակում ենք ամենօրյա ռեժիմով աշխատել և բոլոր սեգմենտներին հերթով անդրադարձ կունենանք, այդ սեգմենտի հետ կապված հիմա մի քանի առաջարկներ ունենք, մենք հիմա այդ սեգմենտի հետ կապված կողմնորոշվելու մի խնդիր ունենք, մեր աջակցության տրամաբանությունը պետք է լինի տնտեսական թե սոցիալական, հիմա երբ որ հույս ունեմ այսօր վաղը ամենաուշը կողմնորոշվենք և որոշումը կկայացվենք։ Ընդ որում մեզ ռեժիմով, եթե մենք պատրաստի բաներ ունենանք, պատրաստի արդեն ունենանք, կարող ենք չսպասել հերթական նիստին, հերակայով ընդունել, որովհետև այդ ֆորմատում տնտեսական բլոկն է աշխատում ըստ էության, ոչ ամբողջությամբ, բայց հիմնականում։ Շատ լավ, այլ հարցեր կան։ Չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 4-րդ միջոցառումը հաստատելու մասին հարցը, զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զահուրի Բաթոյան, խնդրեմ տիկին Բաթ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մեր հաջորդ հերթական ծրագիրը նվիրված է երեխաներին, այսինքն երեխա ունեցող ընտանիքներին, սա միանվագ սոցիալական աջակցություն է։ Միջոցառման շահառու են հանդիսանում բոլոր այն ընտանիքները, որոնք ունեն անչափահաս երեխա և առկա է հետևյալ հանգամանքներից որևէ մեկը։ Երկու ծնողները ազատվել են աշխատանքից 2020 թվականի մարտի 13-ից մինչև
մարտի 26-ը ընկած ժամանակահատվածում, կամ ծնողներից մեկն ազատվել է աշխատանքից 20 թվականի մարտի 13-ից մինչև մարտի 26-ն ընկած ժամանակահատվածում, իսկ մյուս ծնողը աշխատանք չի ունեցել, ծնողներից մեկն ազատվել է աշխատանքից նորից նույն ժամանակահատվածում, իսկ մյուս ծնողը մահացած է, ճանաչված է մահացած կամ անհայտ կորած, եւ 4-րդ պայմանը միայնակ մայրը կամ երեխայի հետ բնակվող ծնողը, եթե երեխայի ծնողները ամուսնալուծված են, ազատվել է աշխատանքից մարտի 13-ից մինչև մարտի 26-ը ընկած ժամանակահատվածում։ Ինչպես նշեցի, աջակցությունը միանվագ նպաստի ձևով է, եւ դրամական աջակցության չափը մենք քննարկեցինք, մի քանի տարբերակ ունենք քննարկելու, պարոն վարչապետ, դրանցից մեկն էր նվազագույն աշխատավարձի չափով սահմանել յուրաքանչյուր երեխայի համար կամ 100 000 դրամի սահմաններում, քանի որ մենք նաև դուք երեք հայտարարեցիք, այսինքն 100 000 դրամի մասով, ապա եթե մենք այս մասով ենք որոշում ընդունում, որտեղ նախագծում խմբագրման կարիք կլինի, կխնդրեմ մինչև ձեր ստորագրության դրամատեր։ Բայց մենք պայմանավորվել ենք, որ մինչև ամսի 25-ը, որ մեր որոշումից post-factum լինի, որպեսզի որևէ չարաշահման հնարավորությունը բացառենք։ Այնպես որ պետք է լինի մարտի 13-ից մինչև 25-ը ներառյալ, այսինքն կամ էլ այս ձևակերպման 26-ը ոչ ներառյալ, այսինքն 25-ի դրությամբ ազատվածներին պետք է վերաբերվի, որպեսզի այդ ինչ խնդրեմ, պան Անանյան։ Կարևոր բան էլ կա, մենք երեք քննարկում ենք, մինչև 14 տարեկան ֆիքսել ենք, հիմա խոսում ենք անչափահաս, ֆիքսում ենք մինչև 14 տարեկան։ Չէ, դա քննարկման առարկաներից մեկն էր, պարոն Անանյան, մի փոքր այլ ծրագիր էր, բայց հիմա մի անչափահաս երեխաների մասին է խոսքը, մինչև 18 տարեկան։ Մենք չենք որոշել մինչև 14 տարեկան, որոշել ենք, որ պետքա մեզ երևի տեղակ բայեք, որ այդ վիճակագրությունն ապահովենք, մենք ուրիշ վիճակագրության վրա ենք աշխատում, մանավանդ որ դրա էլեկտրոնային տարբերակները գոյություն չունեն Հայաստանում։ Ինչի տարբերակները գոյություն չունեն։ Ասենք, օրինակ, արտադրության կակը ունի 14 թվականից հետո է թվայնացրել, դրանից նախորդը, եթե 18 տարեկանի մասին ենք խոսում, ուրեմն ոչ թե այսօր կունենանք, այլ մի քանի օր հետո։ Խոսել ենք, չէ՞։ Հա, ոչինչ, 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 պարոն Անանյան, ոչինչ, ըստեղ պետք է հասկանանք, բայց իրոք 16 տարեկան, թե 18 տարեկան, մի քիչ 17 տարեկանը, 17-18 տարեկանը մի քիչ այն ամենայնիվ այլ կատեգորիա է, ի՞նչ ենք մտածում։ Չէ, այստեղ բազաներով աշխատելը շատ կարևոր է, որովհետև պետք է արագ լուծումներ տանք, պարոն վարչապետ, առաջարկում եմ հիմա 14-ը ֆիքսենք, 25-ը ֆիքսենք եւ 100 000 դրամը, անցնենք առաջ, վաղը եւ հետ կբերենք, հաջորդը կանենք կընդլայնենք։ 25-ը ի՞նչ էր։ Ամսաթիվը։ Հա, 25-ը։ Այսինքն 14 տարեկան, ամսի 25-ը եւ 100 000 դրամ, այլ ոչ թե նվազագույն աշխատավարձի չափով, որտեղ էլի քննարկեցինք, եւ անցնենք առաջ, հետո ցանկա կնդրեմ։ Այո, եւ կարող է իմաստուն ունենա, հա, եւ վերևի շեմի ինչ խնդիր կա։ Հա, այստեղ միատուրիշ կոմպոնենտ էլ կար, ծնող աշխատանքի զրկված ծնողի վերջին 3 ամսվա աշխատավարձը 500 000-ից բարձր պետքա չլինի։ Շատ լավ, պարոն վարչապետ, մենք նաև սույն որոշմամբ հանձնարարական ունենք, որ մինչև մարտի 31-ը պետք է մշակենք նաև միանվագ նպաստի տրամադրման կարգը, այսինքն մանրամասները կարգը նաև մինչև երբ։ Մինչև մարտի 31-ը։ Համարի 31-ը մեկ շաբաթվա ընթացքում տրամադրման միջև 3 շաբթի օրը, 4 շաբթ, այս բոլոր ծրագրերով, ուրեմն աշխատում ենք օր ու գիշեր, շաբաթ կիրակի, այս բոլոր ծրագրերով, 5 ծրագրերով միջոցները պետք է հասանելի լինեն 4 շաբթի առավոտ ժամը 9:00-ից։ Պարոն վարչապետ, եթե մենք նույնիսկ ամսի 30-ին հաստատենք այդ կարգը, այսինքն վճարման գործընթացի համար որոշակի ժամանակ անհրաժեշտ կլինի, եւ եթե չեմ սխալվում, նաեւ ՊԵԿ-ի տված տեղեկատվությունը ամսի 20-ից հետո հասանելի կլինի, այսինքն եթե բազաները, տվյալները հասանելի են, իսկ երեխաների մասով տվյալները էլեկտրոնային մինչեւ 14 տարեկաններին հասանելի են, եւ մյուս տվյալները։ Անանյանը ասում է, չէ, խնդրեմ պարոն Անանյան։ Բարո վարչապետ, ամսի 13-ից, մարտի 13-ից, մարտի 25-ն ընկած ժամանակահատվածի համար
մենք այսօր ունենք բոլոր այն անձանց թիվը, որոնք որ ազատվել են։ Հիմա իսկ դրանցից ով մինչև 14 տարեկան երեխա ունի, դրանց թիվը մենք օրվա ընթացքում պետք է պարզենք, որովհետև դա էլ եմ ասում, միասնական շտեմարան գոյություն չունի, մենք հավաքում ենք այդ շտեմարանը։ Շատ լավ, լավ, եկեք այս տեխնիկական բարձություններից խուսափելու համար, հիմա 14, մինչև 14 տարեկանների մասով ենք ընդունում, կապ չունի, պետք է իմ ասած ժամկետում ծրագիրը սկսի աշխատել։ Գումարը հասանելի այդ օրը պարզապես տեխնիկապես հնարավորը չլինի, այսինքն մենք կունենանք արդեն։ Ինչի պետքա չլինի, որովհետև ընթացակարգեր կան, այսինքն այդ դիմելու գործընթացը, գործիքները տեխնիկապես։ Չէ, դիմելու գործընթացը պարզ է, ես չեմ ասում փողը այդ օրը մարդը վերցնի, ասում եմ ծրագիրը աշխատի, որ այդ օրվանից մարդը դիմի հնարավորինս արագ իր ընթացակարգով, բայց չորեքշաբթի ժամը 09:00-ից պետք է ծրագիրը սկսի աշխատել։ Այո, խնդրեմ, խնդրում եմ, բայց դրա համար դիմում է պետք։ Չէ, դիմում պետք չի, մենք ճիշտ եթե նույնականացնում ենք իրան ընդամենը, պետք է ինքը իրազեկի իր բանկային տվյալները, որ հնարավոր լինի։ Ճիշտ է, ոչ մի դիմում պետք չի, մարդը գիտենք, որ երեխա ունի, այսինքն օբյեկտիվ տվյալներ են, որոնք մենք պետք է իմանանք, բայց եթե մարդիկ կլինեն, որ հնարավոր է, որ ինչ-որ պատճառով դուրս մնան, համեցեք, պարոն, մենք երեք ֆիքսել ենք մի քանի ֆիլտր, առաջինը պետական ծառայողներին չի վերաբերում, երկրորդը 500 000-ը դուք արդեն նշեցիք, վերին շեմը, եթե մենք այդ ֆիլտրները դնում ենք, ես վաղը ներկայացնում եմ բոլոր շահառուների իդենտիֆիկացված ցուցակները իրանց ՀՀՆ-ներում։ Հոյակապը, հոյակապը, այսինքն հիմա մենք անում ենք, որ մինչև 14 տարեկաններինը լուծում ենք արագ, այն մյուս սեգմենտն էլ առաջ դրանից հետո կհանեք, վիճակագրությունը կբերեք մեր ֆորմատին նիստերում կքննարկենք և որոշում կկայացնենք, ինչպիսին կլինի այդ հետագա որոշումը, դա արդեն ուրիշ է, այսինքն չորեքշաբթի օրը նույնիսկ կարող են մարդիկ այդ գումարները ստանալ, այսինքն մի եթե մենք նույնականացնում ենք, մարդը քարտ ունի, այդ քարտի համարը մենք գիտենք, ավտոմատ փոխանցենք այդ մարդկանց հաշվի համարներին, թող նստի, խնդրեմ։ Պարոն վարչապետ, այստեղ մի կարևոր հանգամանք էլի, ամսի 13-ից մինչև 25-ը աշխատանքից ազատվել և մնացել է առանց աշխատանքի, այսօր չազատվեմ, վաղը ընդունվեմ ու օգտվեմ, էլի, այո, այո, հիմա արդեն դրա համար պոստֆակտում ենք անում, որ հնարավոր չլինի բան փոխել, որոշման մեջ այդպես էլ էլի, որ ընդունվածը չդառնա շահառու։ Հա, բայց ճիշտ է, կարող է երեք ազատվել, այսօր արդեն ընդունվել է, այդ էլ է, չէ՞, վերահսկել է։ Այդ արդեն ունենք, բարոյ։ Հա, այդ արդեն ունենք, այո, արդեն ունենք։ Ես միանշանակ պարոն Ջանջուղազյանի հետ համաձայն եմ, այսինքն ես հավելալ բյուրոկրատիան պետք չի, այսինքն պետք է ունենալ հստակ ցանկային անձանց, ովքեր որ ուղիղ այդ աջակցությունը պետք է ստանան, բայց պարոն վարչապետ, ես կարծում եմ, որ պետք է բարձրաձայնեմ, որ նաև այս մի շրջանակի հարցը լուծեցինք այս ձևով երեխա ունեցողների, բայց ունենք նաև այլ անձինք, ովքեր որ այս շրջանում նվազագույն աշխատավարձին մոտ աշխատավարձով աշխատող մարդիկ, ովքեր որ աշխատանքը կորցրել են, պետք է արդեն հիմա հասկանանք իրանց խնդիրը ոնց ենք լուծելու։ Գեներելի, էլի ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնեմ, պետք չի մեզ ոչ հիշեցնել, թե ովքեր կան Հայաստանի Հանրապետությունում, մենք բոլորի մասին գիտենք, եկեք գնանք առաջ, որովհետև ինչ փաթեթ բերենք, կասենք, որ վայ, բա մոռացեք, ոչ մեկի մասին չենք մոռացեք, քայլ քայլ, օրակարգը ձևավորված է, գնում ենք առաջ։ Այլ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր է դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում են կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 5-րդ միջոցառումը հաստատելու մասին հարցը, զեկուցող էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս 5-րդ աջակցության գործիքը խրախուսում է նրանց համար, որոնք չնայած շատ դժվարին ժամանակներին պահպանել են աշխատանքի տեղերը և այն աշխատավարձերը, որ վճարվում էին աշխատակիցներին, նույնպես փոքր բիզնեսներին է վերաբերում, որովհետև աջակցության գործիքից պետք է օգտվեն այն կազմակերպությունները, որոնք ունեցել են 2-ից մինչև 50 վարձու աշխատակից և տնտեսվարողները,
այսինքն եւ իրավաբանական եւ ֆիզիկական անձինք, այստեղ նույնպես բացառություն ունենք բանկերի, վարկային կազմակերպությունների, գրավատների եւ ապահովագրական ընկերությունների, արտարժույթի փոխանակման կետերի, արտարժույթի արգու վաճառքով զբաղվող կազմակերպությունների, ներդրումային կազմակերպությունների եւ ֆոնդերի, վիճակախաղերի եւ շահումով խաղերի կազմակերպիչների եւ այլ նմանատիպ գործունեություն ծավալողների համար, այսինքն բոլորը, որոնք որ այս բացառությունների թվում չեն, ունեցել են 2-ից 50 աշխատող եւ 2020 թվականի հունվարի 1-ից մինչեւ 2020 թվականի ապրիլի 1-ը պահպանել են աշխատավարձի ֆոնդը, այսինքն վճարել են ոչ պակաս աշխատավարձ, քան վճարում էին դրան նախորդող ժամանակահատվածում, ապա օգտվելու են միանվագ դրամաշնորներից, ինչպես է որոշվելու միանվագ դրամաշնորի չափը։ Ըստ առաջարկության, յուրաքանչյուր 5 աշխատակցի հաշվով, ամբողջական 5 աշխատակցի հաշվով, յուրաքանչյուր 5-րդ աշխատակցի միջին աշխատավարձի չափը վերադարձվելու է որպես միանվագ դրամաշնոր։ Որպես օրինակ, եթե կազմակերպությունը այդ ժամանակահատվածում ունեցել է միջին աշխատողի հաշվով 150 000 դրամ պայմանական անվանենք աշխատակի, միջին աշխատավարձ 1 աշխատակցի հաշվով եւ ունեցել է օրինակ 17 աշխատակից, որը 3.5 մաս է պարունակում, 15-ն է դա, ապա ստանալու է 3 անգամ 150 000 դրամ, հավասար 450 000 դրամ միանգամյա դրամաշնոր։ 20-ը կնշանակի 4 անգամ միջին աշխատավարձ, 25-ը 5 անգամ միջին աշխատավարձ, 27-ը նույնպես 5 անգամ միջին աշխատավարձ։ Այսինքն յուրաքանչյուր 5-րդի աշխատավարձը ավելացվում է, եթե այդ 5-րդով լրանում է ամբողջ 5-ը։ Ինչ է տեղի ունենալու այն կազմակերպությունների հետ, որոնք ունեցել են մինչև 5 աշխատակիցներ, դրանց դեպքում ուղղակի միջին աշխատավարձի չափով վերադարձ է կատարվելու համամասնորեն։ Սա այս առաջարկված բանաձևի էությունն է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ ենք, այսինքն մենք ասում ենք, որ այն ընկերությունները, կազմակերպությունները, որոնք հեճուկս դժվար ժամանակների չեն կրճատել իրենց աշխատողներին, ամեն 5-րդ աշխատողի աշխատավարձի չափով կամ միջին աշխատավարձի, ընկերությունում արձանագրված միջին աշխատավարձի չափով, հա, եւ չեն կրճատել աշխատավարձի ֆոնդը եւ չեն կրճատել աշխատատեղերը, ստանում են պետության կողմից դրամաշնոր։ Հետեւաբար, ինչքան մեծ է կազմակերպությունը, չնայած միջև 50 աշխատող ունեցող առաստաղադրված, եւ ինչքան մեծ է կազմակերպությունը եւ չի կրճատել աշխատատեղերը, կստանա դրամաշնոր, եւ սրանով մենք նաեւ մեր շնորհակալությունը կհայտնենք այդ գործատուններին, ովքեր իհեճուկս այս դժվար ժամանակների խոճապի չեն մատնվել եւ սոցիալական պատասխանատվություն են ցուցաբերել։ Խնդրեմ, պարոն Արոնյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, սա 5 ծրագրերից միակն է, որի կատարման առումով 4-7 օրը չենք կարողանալու անենք։ Սա պետք է սպասենք ապրիլի 20-ին, սա ուղղակի հայտարարություն։ Հա, բայց ընթացակարգերը պատրաստ կլինեն, որովհետեւ ինչի չեն կարողանա, որովհետեւ պետք է հաշվետվությունները իրենց նախորդ շրջանի աշխատավարձի հաշվետվությունները ունենանք, որպեսզի համոզվենք, որ մարտի աշխատավարձի հաշվետվությունը եւ փետրվարի աշխատավարձի հաշվետվությունը նույնական են, բայց մի 4-7 օրվա դրությամբ չնայած հա ժամանակը այդքան շատ շտապելու բան էլ չկա, թող նաեւ գործատուները տեղյակ լինեն, որ այսպիսի գործիք կա եւ իմանան, որ արդեն ապրիլի 20-ից հետո, բայց այնպես պետք է անել, որ 21-ից ապրիլի արդեն մարդիկ կարողանան այդ գումարը ռեալ ստանալ։ Դա կարող ենք, չէ՞, ապահովել։ Կարող ենք ապահովել, ընդ որում ամսի 20-ին կարող է հնդածս լինի, ապրիլի 1-ից սկսած, որովհետև այս կազմակերպությունները կարող են ներկայացնել ամսի 1-ից սկսած մինչև ամսի 20-ը։ Այսինքն մենք կարող ենք պատրաստ լինել եւ ապրիլի 1-ից հետո ընկած ժամանակահատվածում ըստ փաստացի ներկայացված մարտ ամսվա հաշվետվության եւ փետրվարի հաշվետվության համեմատությամբ այս դրամաշնորը տրամադրվի այս սպասվի ապրիլի։ Ընդ որում ես ճիշտ եմ, չէ՞, հասկանում, որ նույն կազմակերպությունը կարող է առաջին միջոցառման գործիքից օգտվել եւ օգտվել նաեւ 5-րդ միջոցառման գործիքից։ Այս դեպքում այդ նշանակում է, որ մարտի 31-ի դրությամբ մեխանիզմները պետք է պատրաստ լինեն, որպեսզի
Այսինքն հիմա մենք կրկնակի խթան ենք ստեղծել, այն դեպքում արտոնյալ ֆինանսավորում ենք առաջարկում, իսկ այն կազմակերպությունները, ովքեր առաջին միջոցառումից օգտվելով իրենց աշխատակիցների աշխատավարձն են վճարել, նրանց հավելյալ բոնուս ատրվում մինչև 50 աշխատող ունեցող կազմակերպություններին։ Շատ լավ, հարցեր, համեցեք, պարոն Ջանջուկ։ Ավելի շուտ հարց չի, պարոն վարչապետ, բայց կարծում եմ, որ կարևորը նաև այն, որ այս գործիքը հնարավորություն է այն կազմակերպությունների համար, որոնք հաղորդակից չեն եղել կամ ամբողջությամբ հաղորդակից չեն եղել նախկինում հորդորներին և ունեն ինչ-որ չափի պահպանված թեր գրանցված աշխատողներ, մենակ այն պատճառով, որ հարկային պարտավորություններ չգեներացնեն, հիմա հաշվի առնելով այս հնարավորությունը, ենթադրվում է նաև այն, որ գոնե հիմա վերաբերմունքը հարկային համակարգի նկատմամբ ենթադրվում է, որ վերանայվելու համար լի իրավ հիմքեր են առկա, հնարավորություն է, որպիսի գրանցվեն նաև այն աշխատողները, ովքեր որ մինչ այժմ ինչ-որ պատճառով կարող են դուրս մնացած լինել, այսինքն պետք է նաև այս տեսակետից նայել, որտեղ այս գործիքը ըստ էության այդ հնարավորությունը նույնպես ընձեռում է։ Այսինքն, այո, այս գործիքից չեն կարող օգտվել նրանք, ովքեր պակասացրել են աշխատողների թիվը այս ընթացքում, բայց ովքեր նրանք ավելացրել են, նրանք այս գործիքից կարող են իհարկե օգտվել։ Խնդրեմ, պարոն Հայոց։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Խաչատրյան, այդ 5-ից 50-ը լավ բացատրեցիք, կխնդրեմ 1-ից 5-ն էլ բացատրեք, կառավարության նիստը շատ են, նաև իմ կարծիքով մի փոքր թերի էր այդտեղ, որ հարցեր չմնան։ Մինչև 5 աշխատակից ունեցող տնտեսվարողների դեպքում, տնտեսվարողներին տրամադրվող աջակցության չափը որոշելու համար մեկ ամսվա աշխատավարձի ֆոնդը բաժանվում է աշխատակիցների թվին։ Այսինքն, եթե օրինակ աշխատավարձի ֆոնդը եղել է 300,000 դրամ, եղել է 3 աշխատող, ապա 100,000 դրամ այդ 3/5 չափով 100,000-ի նկատմամբ։ Բարդ եղավ։ Ես կխնդրեմ իմ գործընկերները ավելի մանրամասն պարզաբանում կպատրաստեն դրա համար կառավարությանը հաջորդող նիստին հաջորդող ժամանակահատվածում։ Պարոն վարչապետ, կարելի է շատ կարճ։ Լավ հարց եք տալիս, այդ հարցը բազմաթիվ քննարկվել է։ Խնդիրը շատ պարզ է, եթե ունի 5-ից ցածր աշխատող, օրինակ 3 աշխատող կամ 4, ուղղակի տրամադրվում է այդ աշխատողների միջին ֆոնդի 1 աշխատավարձ ըստ էության։ Բայց եթե 5-ից ավել է, քայլերով է գնում, որովհետև մեջը կա մոտիվացիոն տրամաբանություն։ Այսինքն, եթե ինքը ունի օրինակ 12 աշխատող, ինքը ստանալու է 2-5 դրամաշնոր, որպեսզի ձգտի ունենա 15, այսինքն այս տրամաբանությունն է, բայց մինչև 5 քանակության վրա պարզ մեխանիզմ է աշխատում, 3 աշխատող, 600,000 ֆոնդ, 600,000-ը բաժանվում է 3-ի, հավասար է դրամաշնորի չափ։ Ոտ չի, խնդրեմ, պարոն Նորսիկ։ Շնորհակալություն, մեծագո վարչապետ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նախ եւս մեկ անգամ ընդգծել, որ սա իրականում մեծապես վերաբերում է այն տնտեսվարողներին, ովքեր գրանցել են իրենց աշխատողներին և պարտաճանաչ մուծել են հարկերը և գրանցել են այնքան աշխատավարձով, որքանով որ իսկապես աշխատել են այդ աշխատողները։ Եթե չեն գրանցել, քիչ կստանան։ Եթե գրանցել են, շատ կստանան։ Եվ այստեղ նաև ուզում եմ մատնանշել, որ բարձր տեխնոլոգիական ոլորտում աշխատող ընկերությունները մեծապես իսկապես գրանցում են և բարձր աշխատավարձներով և հարկեր են վճարում, մասնավորապես նախորդ տարվա միջին գնահատականով տարեկան շուրջ $20,000 արդյունք են ստեղծել այդ աշխատողները յուրաքանչյուր աշխատակից, և այստեղ նաև ուզում եմ ընդգծել, որ հազարավոր ընկերությունների շարքում նաև հարյուրավոր 2-ից 50 աշխատակից ունեցող IT ընկերություններ կան, և ուզում եմ այդ ընկերություններին կոչանել, որպեսզի այս հնարավորությունը օգտագործեն հավելյալ ուժեր ներգրավելու իրենց ոլորտ, հաշվի առնելով, որ
հիմնական ռիսկային ոլորտները տուրիզմի անկման պատճառով, դրանք սպասարկման ոլորտներն են, եւ հայտնի է, որ այս սպասարկման ոլորտներում աշխատող աշխատակիցները թե հաղորդակցման, թե լեզուների, թե բազմաթիվ այլ հմտությունների են տիրապետում, թե պրոյեկտների իրականացման, ծրագրերի, մարքեթինգի եւ այս ոլորտի աշխատակիցները շատ կարեւոր են, որպեսզի ներգրավեն նաեւ տեխնոլոգիական ոլորտ եւ այս եւս մեկ հնարավորությունը ես պիտի խնդրեմ, որպեսզի մեր ընկերությունները օգտագործեն եւ այդ կորոնավիրուսի պատճառով այսպես ազատ ժամանակ ունեցող մեր գործընկերներին նույնպես ներգրավեն ոլորտ եւ կրթեն իրենց, վերակրթեն նաեւ օնլայն միջոցներով, այդ ուղղությամբ նույնպես աշխատանքներ ենք տանում, պարոն վարչապետ, մեր կրթական ծրագրերը մենք հիմա վերաձևակերպում ենք ամբողջը օնլայնի եւ նաեւ կրթական բազմաթիվ մատերիալներ հիմա թարգմանվելու են դեպի հայերեն եւ այս պահին ակտիվորեն աշխատանքներ ենք իրականացնում, որ հնարավորինս շուտ մեկնարկենք այդ ծրագրերը, ուզում եմ ուղղակի սա շեշտադրել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր կառավարության այսօր ներողություն հիմա, այսօրվա նիստում մենք քննարկեցինք եւ ընդունեցինք հակաճգնաժամային 5 միջոցառումների մասին որոշումներ, պարոն Գրիգորյան, հիմա մենք նույն ինտենսիվությամբ աշխատանքը շարունակում ենք երկու ուղղությամբ, առաջինը այս որոշումների իմպլիմենտացիայի համար անհրաժեշտ աշխատանքը եւ որոշումները նախապատրաստելը եւ այս ընթացքում հնչած բոլոր մտահոգությունների եւ մեր օրակարգով աշխատում ենք եւ շարունակում ենք աշխատել ամենօրյա ռեժիմով, այդ թվում շաբաթ եւ կիրակի, եւ հավաքագրում ենք բոլոր մեր եղած առաջարկները, որովհետեւ տարբեր կողմերից հնչում են առաջարկներ, ես ուզում եմ տեղակ պահել, որ եղած առաջարկները պետք է կենտրոնացնել փոխվարչապետ մեր Գրիգորյանի աշխատակազմում, այնտեղ մշակվում է եւ մշակումից հետո արդեն անցնում է աշխատանքային նիստի ֆորմատ եւ քննարկվում է, որոնք անցնում են արդեն իսկ տեղափոխվում է կառավարության նիստի ֆորմատ։ Ես հետեւյալ եկեք պայմանավորվենք, իհարկե չգիտեմ, եթե կլինեն այնպիսի փաթեթներ, որ մենք ունենանք պատրաստի մինչև կառավարության հաջորդ նիստը, մենք կարող ենք նաեւ դա հերակա նիստով ընդունել, որպեսզի այս մեր աջակցությունները հնարավորինս արագ տեղ հասնեն։ Սա մեր պայմանավորվածությունը, խնդրեմ պարոն Թաթուլյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, քանի որ սա իրականում շատ լավ հանրային իրազեկման հարթակ է նաև դարձել, այդ գործառույթն էլ ունի, ես ուզում էի ասել, պարոն վարչապետ, նախ մեր երկու խոսք արտակարգ դրության հետ կապված հանրային իրազեկման մասով, բայց մինչ ասեմ, որ մեր աշխատակազմը աշխատում է բառի իսկական իմաստով 24 ժամ եւ բողոքները զգալիորեն ու զգերազանցում են նամակները, սովորական պայմաններում ստացվող նամակները եւ արագ արձագանքելիության տեսանկյունից էլ շատ ավելի ջանք են պահանջում, որը իհարկե մենք պատրաստ ենք անելու, եւ պետք է դրական շատ գնահատեմ պարետի ու պարետի աշխատակազմի արձագանքելիությունը մեր նամակներին, դա նույնպես շատ կարեւոր է, բայց դրանից բացի, պարոն վարչապետ, ուրեմն, քանի որ այս ողջ տեղեկատվական շատ մեծ հոսք է գնում եւ անհրաժեշտ է նաեւ համակարգել, մենք մեր աշխատակազմով հետևյալ նախաձեռնությունն ենք արել, ես խոսել եմ BMO-ի եւ MAC-ի ՄԱԶԾ գրասենյակների ղեկավարների հետ եւ շատ արագ մեկ օրվա մեջ պարետի հիմնական որոշումների հիման վրա եւ միջազգային պահանջների հիման վրա կազմել ենք ուղեցույցերի ու թերթիկների շատ այսպես տարբերակներ, որը նաեւ օգտակար ու հասանելի լինի մարդկանց համար, ուրեմն այսօր արդեն երևի պատրաստ կլինի քրդերեն, եզդիերեն, ասորերեն, պարսկերեն, հնդկերեն, ռուսերեն, անգլերեն տարբերակներով այդ ուղեցույցները եւ հարցերի ձևով, բրայլյան տարբերակով նույնպես այսօր երևի կամ վաղը առավելագույնը պատրաստ կլինի, եւ մենք նաեւ այդ հատուկ դպրոցի Նիկողաս Տիգրանյանի անվան կամ նաեւ քույրերի միավորման միջոցով նախնական պայմանավորվածություն արդեն ունենք որոշակի ձեռք բերած, այդ տարածելու հարցում իրենք որպես իրենց եղանակներով անեն, եւ նաեւ
Ուզում եմ նշել, որ մեր կայքը մենք արագ նաև նույնպես հիմա կատարելագործում ենք ձայնային ու լուսային լուսաձայնային հարմարեցումներով է, ուղեկցվում են տեքստերը ընթերցումներով նաև, եւ դրանից բացի ուզում եի սկզում, որ դուք ասեցիք հերոստանգերություններով տարածելու, նույնպես մենք էլ երևի խնդրենք աջակցություն կառավարության աջակցությունը նաև մեր հերոստատեսության կամ լրատվամիջոցների, որպեսի լայն տարածվի նաև այս տեղեկատվական թերթիկները հատուկ կարիքներ ունեցող կամ հաշմանդամություն ունեցող անձանց և մեր ազգային փոքրամասնությունների հետ կապված։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեր նիստի դռնբաց մասը ավարտվեց, մենք եւ գաղտնի հարց քննարկելու, խնդրում եմ Պարոն վարչապետ, քանի որ իսկապես մեզ շատ մեծ թվով նաև քաղաքացիներ են դիմում, դիմումների հետ կապված ասեմ, որ առանց սոցիալական աջակցության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն, առանց քաղաքացու դիմումի տարածքային անձամբ կամ ներկայացուցիչի միջոցով չի կարող աջակցությունը տրամադրվել, բայց կխնդրեմ, որ այս ընթացքի համար նաև մեզ արդարադատության նախարարությունից այդ մասով ուղղակի նաև փորձագիտական կամ կարծիք տան կամ հնարավորություն, որովհետև այստեղ խնդիր ունենք, այսինքն այս պահին դեռ դիմում տալու չտալու մասին հայտարարություն ուղղակի չանենք, լրացուցիչ այդ մասին տեղեկացնենք։ Խնդրեմ, պարոն Տիկին Բաթյան, մենք մի քանի անգամ խոսել ենք այս թեմայով եւ ես կարծում եմ, որ մենք արդեն լուծումներ պետքա այսօրվա դրությամբ ունեցած լինեինք, որովհետեւ եթե մենք հստակ մեր տվյալների շտեմարաններով կարողանում ենք կոնկրետ իդենտիֆիկացնել անձանց, նույնը քննարկել ենք նաեւ երեխայի խնամքի նպաստի վրա, այսինքն մենք այդ պրոցեսից դիմում տալու պետքա դուրս գանք եւ այս կարճ ժամկետում կարծում եմ այդ լուծումները պետքա տալ ընդհանրապես։ Շատ լավ, բայց դա օրենքի սահմաններում է, պարոն Ալի։ Եվ օրենքի սահմաններում պետքա դա փոխել։ Շատ լավ։ Պարոն Բադասյան, լուծումը կտակ, որպեսզի այս աջակցությունը պետքա հնարավորինս արագ հասնի մարդկանց։ Ընդամենը մի դիտարկում, պարոն վարչապետ, պարոն Անանյանը նշեց, որ ցանկը կտան, բայց ես հասկանում եմ իրանք ինչ ցանկի մասն են խոսում, բայց միջև 2014 թվականը երեխայի առկայության հետ կապված կարծում եմ մենք որոշակի խնդիր ունենք ամեն դեպքում։ Գիտեմ, դուք ունեք, մենք ուրիշ կերպ ենք լուծելու այդ հարցը, այսօր կարգավորելա պարոն Բադասյան, դուք էլ կտորը 14-ից բարձրը, ձեզանից ենք վերցնել ու միջև այդ վերցնել ենք ուրիշ տեղերից, ընդ որում նաև մեխանիկական որոշակի աշխատանք ենք կատարել։ Ձեր մտահոգությունը տեղինա, բայց մենք արդեն այլ կերպ ենք կարգավորել։ Պարոն Անանյան, այստեղ պետք է բացառել տարբերակներ, որ հանկարծ այդ չափորոշիչներին չհամապատասխանող ուղղություններով որևէ դրամ հոսի, պետք է ճշգրիտ պահվի եւ բնականաբար ճշգրիտ տեղեկատվություն ալեր, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Դրա մեջ կասկած չկա նույնիսկ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառվեց, նիստը ավարտվեց։